Ամբողջ օրվա ընթացքում մենք ակցիաներ ենք արել այսօր, այցելել ենք հուշահամալիրներ, դա արել ենք որպես սիմվոլիկ խորհրդանշական երևույթ, բավական բազմամարդ էր ինչպես տեսակ, դա նշանակում է, որ մարդիկ ոչ միայն հետաքրքրված են մեր գործունեությամբ, այլև իրապես գիտակցում են այս գաղափարի եզակի լինելը և բացառիկ կարևորությունը Հայաստանի պետության գործում։ Երեկվա ասածից շատ տարբեր բան ասած չեմ լինի, եթե ընդհանուր գծերով ասեմ, որ մեր կարծիքով, մասնավորապես իմ կարծիքով, Հայաստանի ռեժիմը, այսինքն իշխանությունը, անում է ամեն ինչ, ամեն բան ծրագրված կերպով հստակ երկիրը տանելու դեպի կործանման։ Իմ խորին համոզմամբ դա թշնամական ակցիա է, դա թշնամական դիրքորոշում է և իմ խորին համոզմամբ դա հստակ ծրագիր է, որն իրականացվում է Մոսկվայի, Բաքվի և Անկարայի անմիջական մասնակցությամբ և ղեկավարությամբ։ Եվ այդ երեք հիմնական կենտրոններն են, որ կառավարում են Հայաստանի ռեժիմին։ Ցավալի է, բայց մենք պատմականորեն հայտնվել ենք այսպիսի մի աննախադեպ իրավիճակում, երբ մարդկության պատմության մեջ գոնե մեզ հայտնի դրվագներով, գոնե գրառված պատմության դրվագներով և քաղաքականության պատմության դրվագներով չի արձանագրվել որևէ դեպք, երբ երկրի ռեժիմը իշխանությունը որքան էլ հանցավոր լինի կամ հանցագործ, գնա սեփական երկրի տոտալ ոչնչացման։ Մենք բազմաթիվ անգամներ տեսել ենք օրինակներ, երբ երկիրը գնում է կոլաբորացիայի, այսինքն համագործակցության, ռեժիմը գնում է համագործակցության երկիրը զավթածների հետ և դառնում է խամաճիկ ռեժիմ, բայց երբ հիմնական խնդիր ունենա երկրի տոտալ ամբողջական անմնացորդ ոչնչացումը և երկրի փոխանցումը մեկ այլ պետության, մասնավորապես գիտակցելով, ամենայն հավանականությամբ գիտակցելով, որտեղ հակառակ պարագան շատ դժվար է պատկերացնել, որ դա բերելու է նաև էթնիկ ոչնչացման, այսինքն տիտղոսային էթնոսը երկրի տարածքի տերը չի մնալու այդ տարածքում, կոնկրետ հայերի Հայաստանում մնալու մասին է, այդպիսի ռեժիմ մարդկության պատմության մեջ չի եղել։ Օրինակ մենք տեսել ենք վերջին 100-ամյակում շատ հայտնի դեպք, դա ֆրանսիական Վիշիի ռեժիմն է, որին հաճախ ես հիշատակում եմ, երբ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Մավեշալ Պետանը կամ Մարշալ Պետանը, որը առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Ֆրանսիայի ամենախոշոր հերոսներից էր, շատ հայրենասեր, հայրենանվեր հերոս, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ բառացիորեն դավաճանեց Ֆրանսիային իր սեփական հայրենիքը և գնաց կոլաբորացիայի ֆաշիստների հետ և Հիտլերի կողմից փաստացիորեն կարգվեց Ֆրանսիայի կառավարիչ, կառավարությունը Փարիզից տեղափոխելով Վիշի։ Բայց և Պետանը մնաց պատմության մեջ որպես Ֆրանսիայի ամենամեծ խայտառակություններից մեկը, բայց մենք տեսանք Ֆրանսիայում դիմադրական շարժում, դիմադրության շարժում, Իմիջայլոց, որի առաջնորդը հայ էր, Միսակ Մանուշյանը և խումբը, և Մանուշյանի խմբից, և մեծամասնությունը հայեր էին, և Մանուշյանի խմբից վերջին մասնակիցը կարծեմ անցյալ տարի մահացավ, և Մանուշյանը Ֆրանսիայի ազգային հերոս է, ամենաբացառիկ հերոսներից մեկը։ Եվ դիմադրության շարժումը միշտ ակտիվ էր, կային կոլաբորացիոնիստներ, ինչպես այսօր Հայաստանում, այսինքն թշնամու հետ համագործակցողներ կամ գաղափարապես թշնամուն աջակցողներ կամ թշնամու ջրաղացին ջուր լցնողներ և կոլաբորացիոնիստ ասելով անպայման չի, որ ուղղակիորեն համագործակցեն, թշնամու գաղափարները տարածել են նույնպես կոլաբորացիոնիզմ է։ Ֆրանսիայում այդպիսիք կային, մենք գիտենք, որ Իտալիայում և Ֆրանսիայում բազում կանայք ֆաշիստների հետ կապեր էին հաստատում անձնական և հետո եվրոպացիները, ֆրանսիացիները և իտալացիները հատուկ քայլեր ձեռնարկեցին նրանց խայտառակելու և հասարակության մեջ ամոթի անարգանքի սունին գամելու համար, մազերն են խոսում և այլն, բայց դա հենց ապացուցում է, որ կոլաբորացիոնիզմը տարածված էր, կոլաբորացիոնիզմ լինում է ամենտեղ։
Ես չեմ պատկերացնում ճիշտ ասած, որ Թուրքիայում լինի կոլաբորացիոնիզմ, որտեղ թուրքերը դավաճաններին պատժում են անչափ խիստ, այնպես խիստ, որ այդ պատիժը հավերժական է դառնում։ Չեմ պատկերացնում, որ հերաների մոտ լինի, բայց մենք ականատես ենք լինում, որ այսօր Հայաստանում եւ հայ ժողովրդի շրջանում մենք ունենք պասիվ եւ բացառված չէ նաեւ շատ ակտիվ կոլաբորացիոնիստներ։ Այն որ ռեժիմը գոնե մեր աչքերով այսպես ակնհայտ կոլաբորացիոնիզմով է զբաղված, դա կարծում եմ շատերն են կիսում այդ տեսակետը։ Ինչի ենք ասում ռեժիմ, որովհետեւ ռեժիմը հիմա քաղաքագիտական հանրագիտարանային ձևակերպումների մեջ չեն ուզում մտնել, ռեժիմը ըստ էության ոչ լեգիտիմ, երբեմն կարող է եւ անգամ օրինականորեն ընտրված լինել, բայց արդյունքում ոչ լեգիտիմ դառնա, եւ կարող է ոչ լեգիտիմ դառնալ մեկ գիշերվա մեջ, ասեմ ձեզ, կարող է ոչ լեգիտիմ դառնալ լեգիտիմության մեկ օրից հետո անգամ, նայած ինչ է անում եւ ինչպես է իրեն պահում, դա մի իշխանություն է, որ ըստ էության տիրում է որպես բռնատիրություն եւ գործում է սեփական ժողովրդի շահերին հակառակ։ Ընդհանուր լայն պարզ լեզվով բացատրությունը սա է։ Եվ այսօր Հայաստանի ռեժիմը ըստ էության ամենամեծ սպառնալիքն է հայ ժողովրդին եւ Հայաստանին, եւ եթե մենք կոլաբորացիոնիզմի դեմ չենք պայքարում եւ հանդուրժում ենք այն գաղափարները, որոնք հիմա տարածվում են, օրինակ ազատ առևտրի մասին, սահմանների բացության մասին եւ այլն, տեսեք, բազմաթիվ պետություններ սահմանները փակում են իրենց հարևան թշնամի պետությունների հետ կամ իրենք չինացիները հիմար չէին, որ 1000 տարի շարունակ Փարիսպ էին կառուցում։ Չինական մեծ Փարիսպը չինացիները չեն կառուցել մի տարի կամ մեկ տարվա սպառնալիքի համար։ 1000 տարի կառուցում էին հակառակորդ ցեղերի, ցեղախմբերի ասպատակումներից եւ հարձակումներից պաշտպանվելու համար։ Փարիսպներ կառուցելը լավ բան չէ, բայց երբեմն դա միակ անհրաժեշտությունն է։ Այսօր ահռելի հսկայական անթափանցելի Փարիսպներ են կառուցված Իսրայելում, իսրայելցիների եւ պաղեստինցի արաբների միջև, այսօր անգամ Թուրքիան է Փարիսպ կառուցում, Փարիսպները դրանք նաեւ պաշտպանական կառույցներ են։ Հայաստանի սահմանը, փակ սահմանը Թուրքիայի հետ եղել է Հայաստանի փրկությունը եւ Թուրքիան 30 տարի շարունակ չի հասկացել, որ փակ սահմանը իրեն ձեռնտու չէ, ձեռնտու է Հայաստանի։ Հիմա կհարցնեն շատերը, բա ու հիմար չեն հասկացել, հասարակությունը թուրքական պատրաստ չի եղել բացելու եւ իշխանությունը մտածել է, որ միևնույն է, պահը կգա եւ իրենք կբացեն եւ կգրավեն Հայաստանը ոչ միայն ռազմական ուժով, այլև տնտեսապես եւ քաղաքականապես, ինչը հիմա տեղի է ունենում, մի գաղափար, որը հայերին ռեժիմի շուրթերով վաճառում են որպես կոմունիկացիաների բացում, որը Հայաստանին որևէ բան չի տալու, ընդհանրապես բացարձակապես, եւ այս գաղափարները մեզ պարսպից զրկելու, բացելու սահմանները, թուրքերի, ադրբեջանցիների հետ եղբայրություն անելու, երբ իրենք ամենևին չեն հրաժարվել մեզ ոչնչացնելու ծրագրից եւ չեն հրաժարվելու երբեք, քանի դեռ մենք կանք, քանի դեռ իրենք կան։ Կարող են հրաժարվել միայն այն պարագայում, երբ Հայաստանը եւ հայությունը այնքան հզորանան, որ կարողանան չեզոքացնել թուրքական եւ ադրբեջանական սպառնալիքը եւ դա լիովին հնարավոր է, բայց հնարավոր է միայն մի պարագայում։ Ինչպես Վարժան Ավետիսյանն է ասում, մենք ինչ անենք, որ ինքներս հզորանանք, ժիմ անենք, հզորանանք, չէ, ժիմ անելով չենք կարող հզորանալ եւ երբևէ այսպիսի իրավիճակում, այսպիսի կողքից թշնամական տրամադրվածությամբ երկրների հարևանությամբ դու չես կարող ինքնուրույն հզորանալ։ Դա բացառված է։ Դա չի հաջողվել անել հետպատերազմյան Ճապոնիային, հետպատերազմական Գերմանիային, որոնք ավիրված էին եւ այդ երկրները Կորեային, եւ այդ երկրները հիմնականում ըստ էության ոտքի կանգնելու խթան տվել է այդ երկրներին Միացյալ Նահանգները եւ եվրոպական մյուս պետությունները, արևմտյան մյուս պետությունները։ Մենք չունենք ճանապարհ, քան ուժեղ եւ Իսրայելի որակի դաշնակցությունը Միացյալ Նահանգների հետ։ Միայն այդ ճանապարհն է, որ կարող է մեզ ուժեղացնել։ Հակառակ պարագայում մեզ պետք կլինի 500 տարի այս տեմպերով կամ վերջին 30 տարվա տեմպերով դա 5000 տարի կպահանջի, որովհետեւ մենք ուժեղանանք այնքան, որքան անհրաժեշտ է, մի խոսքով դա չլինող բան է։ Իսրայելն էլ չէր կարող ուժեղանալ եւ պատական չի, որ շատ քչերը գիտեն, որ Իսրայելի պետությունը ստեղծվեց Խորհրդային Միության ջանքերի
արդյունքում նաև եւ շատ քչերը գիտեն, որ Իսրայելի ամենախոշոր եւ գրեթե միակ դաշնակիցը Խորհրդային Միությունն էր, այլ խոսքերով ասած Ռուսաստանը սկզբում։ Ինչ տեղի ունեցավ, Իսրայելը շատ արագ հասկացավ, որպես շատ խելացի ժողովուրդ իսրայելցիները հասկացան, թե ինչպիսի քաղաքական մշակույթի կրող է կամ ապա մշակույթի կրող է Ռուսաստանը, եւ շատ արագ անցում կատարեցին դեպի Միացյալ Նահանգներ եւ Արևմուտք։ Եվ Իսրայելը հզորացավ միայն ու միայն ամերիկյան նախնական ջանքերի շնորհիվ, բայց նաև սեփական վճռականության եւ սեփական ազգային պետական գաղափարախոսությունը հիմնելու արդյունքում։ Մենք կարող ենք դառնալ Իսրայել, բայց դրա համար պիտի գիտակցենք, որ ինքնուրույն ոչինչ չենք կարող անել, որքան էլ այդ գաղափարը մեզ դուր չգա, չենք կարող անել։ Չի կարող հաշմված, հաշմանդամ դարձած մարդը միայնակ պաշտպանվել գայլերից, որոնք շրջապատել են իրեն, եթե անգամ այդ գայլերը 1-2 օր իրեն ինչ-որ սնունդ են բերում, այդ գայլերը իրեն չեն պահելու։ Գայլերը իրեն հոշոտելու են այն պահին, երբ քաղցած լինեն։ Այս պարագայում մեզ անգամ ուտելիք չեն բերում թշնամիները հստակ ասում են, որ պիտի սա անեք, իրեն գնում են դեպի Հայաստանի եւ հայության ոչնչացման։ Եվ մենք պիտի հասկանանք, որ միայնակ չենք կարող դրան հակազդել։ Մի խնդրի եմ ուզում անդրադառնալ, մեզ այն շատերը ասում են, լավ, մենք հասկացանք վերջապես, ընդունեցինք, որ Ռուսաստանը դավաճանեց, բայց ինչ անենք, մենք վստահություն չունենք, դուք արկածախնդրություն եք անում, մենք վստահություն չունենք, որ Ռուսաստանը հեռանալուց հետո այստեղից Միացյալ Նահանգները կգա օգնության, կամ որ ռուսները մեզ չեն պատժի։ Առաջին հերթին ռուսներն արդեն պատժել են։ Եվ ռուսները շարունակելու են պատժել, որովհետև իրենց ծրագիրը ավարտված չէ։ Ռուսների ծրագրի մեջ մտնում է Սյունիքը կամ վերցնել է իրենց, կամ շատ թանկ գնով վաճառելը Թուրքիային եւ Ադրբեջանի, որտեղ դա թուրքական երազանքն է։ Մեկ երկրորդ հերթին Ռուսաստանը այսպես թե այնպես հեռանալու է։ Հիշեք, քանի անգամ է Ռուսաստանը հեռացել Կովկասից, իսկ այս անգամ հեռանալու է հիմնավորաբար, որովհետև Ռուսաստանն այլևս դադարելու է կայսրություն լինելուց։ Մենք տեսնում ենք, որ Հյուսային Կովկասում առաջացել են բավական ընդգծված էթնիկ դիմագծերով միավորումներ, որոնցից մեկը, օրինակ Չեչնյան, ունի պետությանը հատուկ բոլոր ատրիբուտները եւ շատ կամային եւ ուժեղ ղեկավարություն ունի Չեչնյան, եւ մենք տեսնում ենք, որ դա ըստ էության փաստացիորեն թերևս պետություն է պետության մեջ։ Ինչ կլինի վաղը դժվար է ասել, բայց այն, որ բազմաթիվ օջախներ են լինելու Ռուսաստանում, որոնք սեփական օրակարգերն են առաջ մղելու, դա այլևս անհերքելի է։ Բացի դրանից, արևմուտքը շահագրգռված է Ռուսաստանի թուլացմամբ, ռուս-թուրքական դաշնակցության այս լուրջ խորացման հետ կապված, նաև անհանգստացած է, որ Ռուսաստանը թուլանալով կարող է գնալ դաշնակցության Չինաստանի հետ եւ դառնալ անզսպելի։ Այսպես թե այնպես Ռուսաստանում process-ներ լինեն դրանք ժողովրդավարացման պահանջով գործընթացներ, այն ինչ մենք տեսնում ենք այսօր Ղազախստանում, թե այլ սցենարներով անհերքելի է, որ այդպիսի խոշոր եւ վատ կազմակերպված, վատ աշխատող, տնտեսություն չունեցող, միայն բնական ռեսուրսների արտահանման վրա հիմնված տնտեսության խոշոր պետությունը չի կարող երկար գոյատևել որպես տերություն։ Դա տրողվելու ենթակա պետություն է եւ տրողվելու է։ Այս պայմաններում ինչ ենք անելու մենք, եթե պատրաստ չլինենք։ Ոչինչ, այդ պայմաններում մենք ոչինչ անելու ենք հաստատ, որովհետեւ 2 ժամվա ընթացքում թուրքերը եւ ադրբեջանցիները հարձակվելու են։ Բայց որն է այլ ընտրանքը եւ եթե Ռուսաստանը չի փլուզվում, բայց մինչեւ փլուզվելը մենք հեռացնում ենք, ինչ է լինելու։ Եթե մենք արձանագրում ենք, որ այսպես թե այնպես Ռուսաստանը Հայաստանը վաճառել է Թուրքիային եւ Ադրբեջանին, իմիջայլոց սրան էլ շատերը չեն հավատում, որովհետեւ ասում են ինչի պիտի վաճառի, ինք ուզում է իր կազմությունն, ինչի պիտի իր կազմությունն։ Բացատրեք ինչի համար։ Հայաստանը Ղազախստան չէ, Հայաստանը ընդհանուր սահման չունի Ռուսաստանի հետ, իր կազմությունի որ ինչ անի։ Ասֆալտ փռի, կենսաթոշակները ապահովի, հայերին ընտրելու իրավունք տա, ինչի համար, որ ինչ անի։ Իրեն պետք է ոտնատեղ, ռազմաբազա, ռազմական վերահսկողություն ինքը ունի, որքան իրեն պետք է, այնքան ունի։ Եվ այդ սուտ լեգենդը, թե պատերազմը կասեցրեցին, պատերազմը չկասեցրեցին։ Պատերազմի վերջում եկան անմիջապես մտան
որպեսզի հանկարծ ադրբեջանցիները իրենց ռազմաբազանել Հայաստանի ռեժիմի հետ պայմանավորվածությամբ իրենց ռազմաբազայի նախատեսված տեղներ չվերցնեն։ Եկան մտան, որպեսզի խաղացող մնան եւ մնացած մասերն էլ երկրի թանկ գնով վաճառեն, եւ այսօր իրենք են խաղացողը Հայաստանում։ Եթե մյուս կողմից մենք մտածում ենք, որ Ռուսաստանը մի պետություն է, որը կարող է պատժել Հայաստանին իր հետ ընկերություն չանելու համար կամ հրաժարվելու համար իր ստրուկը լինելու, ապա կներեք, դա նման է մի զույգի, որտեղ նոմինալ ամուսիններ են, բայց ամուսինը համ բռնաբարում է կնոջը, համ ընկերներին է բերում, որ բռնաբարեն, հետներ ծեծում են եւ անդամալույց են դարձրել։ Եվ այստեղից ելքը ո՞րն է, շարունակել ասել լավ, մնանք, կսպանվենք, բախտի բերմամբ երկնքից 3 խնձոր կընկնի եւ մենք կենթանի կմնանք, այսինքն դա է պետության եւ ժողովրդի վերապրելու մեթոդը եւ միջոցը։ Իհարկե ոչ։ Հետևաբար, եթե դու գործ ունես մեկի հետ, որը քեզ վաճառել է, հիմա դու վախենում ես, որ կարող է քեզ ծեծի սպանի, ապա դու պիտի շատ լավ մտածես, դու ընդհանրապես 1 օր եւ 1 ժամ իրավունք ունես այդ միավորի հետ մնալու թե ոչ։ Երկրորդ հանգամանքը այն է, որ Ռուսաստանը շատ ավելի կարևորում է եւ Ռուսաստանի համար շատ ավելի կարևոր է իր այսպիսի վիճակում եւ աշխարհակահաղական այսպիսի դրության մեջ դաշնակից ունենալ Թուրքիան եւ Ադրբեջանին, քան իրեն ամեն ինչ հանձնած, փոքրիկ, ինքնավոչնչացված Հայաստանին, որի հանդեպ հիշում եք տարիներ առաջ մեկը կա չէ Արա Աբրամյան անունով Ռուսաստանում, դրան նախագահ Պուտինը ասեց ես ավելի եմ Հայաստանի նախագահ կատակով, որովհետեւ Ռուսաստանում ավելի շատ հայ ապրում, քան Հայաստանում, այսինքն իրենք անգամ այդ հարցում են վստահ։ Եվ մի բան, որ դու գիտես, որ այսպես տեմպես չես պահելու, գիտես, որ դրա համար կյանք տալու պատրաստ երկու պետություն կա, Թուրքիան եւ Ադրբեջանը, որպեսզի միավորվեն իրենց ազգային երազանքներ։ Ադրբեջանը ընդհանրապես որպես միակառույց, միահեծան պետություն ձևավորվեց վերջին 30 տարիների ընթացքում հենց հակահայկականության եւ հակահայաստանյան թեզի վրա։ Եվ պատական չի, որ այն ձևը ինչպես են իրենք տոնում, ինչերի են իրենք գնում, սա իրենց պետության դրոշակն է, Հայաստանը ոչնչացնել եւ միավորվել է Նախիջևանի միջոցով Թուրքիայի հետ եւ թուրքական աշխարհ ստեղծել։ Հիմա իրենք պատրաստ են իրենց կյանքը դնել, իրենք պատրաստ են միլիարդներ վճարել եւ վճարել են Ռուսաստանին, ռազմական համագործակցություն են անում Ռուսաստանի հետ, Հայաստանը վաճառել է Ռուսաստանը, Ռուսաստանին ձեռնտու է Թուրքիայի եւ Ադրբեջանի պես բարեկամ ունենալը, էլ չասեմ, որ Ռուսաստանի ղեկավարությանն էլ է դա ձեռնտու, որտեղ ուղղակի, ասենք, կարծում եմ քչերն են կասկածում, որ ամենայն հավանականությամբ արձերն միլիարդներ են վճարվել։ Ռուսաստանում դա շատ լավ գիտեք, շատ ընդունված պրակտիկա է։ Հիմա այս պարագայում ասել, որ մենք Ռուսաստանի տակից դուրս գանք, հաջություն ունենանք, ուրեմն մեզ կկործանեն, նշանակում է ասել այն, ինչ ես երեք ասեցի, որ գալիս են մեզ սպանելու, ուրեմն եկեք պատուհանից նետվենք եւ սպանենք, ինքնասպան լինենք, որտեղ մեզ սպանելու են։ Բայց կա դրանից լուծում։ Եվ ասեցի, լուծումը ռուսական գաղութացումից եւ գաղութային կառավարումից դուրս գալն է եւ կտրուկ շրջադարձ կատարել դեպի արևմուտք։ Մյուս հանգամանքը, թե ինչու է Արևմուտքին եւ մասնավորապես Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային ձեռնտու եւ Եվրամիությանը ձեռնտու, որպեսզի Հայաստանը մնա, հենց Հայաստանի աշխարհագրական դիրքն է, որի համար էլ Հայաստանին ցանկանում են վերացնել թշնամիները, թուրքերն ու ադրբեջանցիները։ Շատ պարզ է, դա խցան է, roadblock է, ճանապարհային, այսպես արգելք է, անանցանելի արգելապատնեշ է Թուրքիայի անսանձ անկախ պետություն դառնալու ճանապարհին։ Ես բազմաթիվ անգամներ վերել եմ օրինակը, Իրաքը, Իրան-Իրաք պատերազմում հանդիսանում էր Միացյալ Նահանգների դաշնակիցը, Միացյալ Նահանգները զինում էր Իրաքին, բայց պատերազմի ավարտից որոշ ժամանակ հետո, երբ Սադամ Հուսեյնը մտավ Քուվեյթ եւ մցրեց Քուվեյթը մի քանի օրով Իրաքի կազմի մեջ, Միացյալ Նահանգները կատարեց մի բան, որ որևէ մեկը չէր սպասում։ Կազմեց կոալիցիա եւ գնաց ոչնչացնելու Իրաքը որպես խոշոր պետություն։ Ինչի համար շատ բարձ պատճառով Քուվեյթի համար չէին մտածում։ Նավթի առումով էլ Իրաքից նավթը գնում էին, Սաուդյան Արաբիայից նավթը գնում էին, Քուվեյթի նավթը շատ մեծ բան չէր բերելու, ընդ որում Սադամի հետ կարող էին պայմանավորել։ Պատճառը շատ պարզ է։ Սադամը արաբական աշխարհում դառնում էր անվերահսկելի եւ շատ հզոր։ Եվ սկսելու էր արդեն Միացյալ Նահանգներին պայմաններ թելադրել։ Եվ պետք եղավ կասեցնել դա, բայց Սադամին չվերացրեցին այդ ժամանակ, եթե հիշում եք։ Այսինքն այն ուժերը, որոնք կարող են դառնալ անկառավարելի,
արևմուտքի տեսանկյունից եւ սպառնալիք դառնալ եւ ագրեսիվ են տարածաշրջանում եւ տնտեսապես նաեւ լուրջ մրցակից կարող են լինել Միացյալ Նահանգներին, այդ ուժերը ենթակա են կասեցման։ Ինչպես կասեցնել Թուրքիային եւ Ադրբեջանին անչափ հզոր դառնալուց, ինչպես դա թույլ չտալ, պահել պահպանել Հայաստանը։ Ինչպես 100 տարի առաջ, այնպես էլ հիմա շահերը համընկնում են։ Լորենս Արաբիացուն, որ T.E. Lawrence է իրական անուն ազգանունը, որ բրիտանական հետախուզության բարձրաստիճան սպա է եւ բրիտանական թագը գործուղել էր Մերձավոր Արևելք, ռուսների ձեռքով հայերը դարձրեցին եւ ռուսների պահանջով հայերը դարձրեցին հակահայ գործիչ, մինչդեռ Լորենս Արաբիացու ողջ գործունեությունը պրո-հայկական էր։ Բրիտանացիները ինչի էին զինում Հայաստանի առաջին հանրապետությունը, ինչու էին Լորենս Արաբիացուն ուղարկել տարածաշրջան, ինչու էին հայերի հետ հարաբերական հարաբերություններ պահում, որովհետև բրիտանացիներին ձեռնտու էր թուրքական կայսրության, օսմանյան կայսրության փլուզումը, որովհետև Մերձավոր Արևելքում արաբները կարող էին առանձին դաշնակիցներ լինել արևմուտքի համար, ինչը եւ իրականացավ, իսկ Թուրքիան ինքը թելադրող ուժ էր, ընդ որում ագրեսիվ ուժ էր եւ հակաարևմտյան ուժ էր։ Եվ այնպես չի, որ այն ժամանակ հակաարևմտյան ուժ էր, հիմա պրոարևմտյան ուժ է։ Եվ բրիտանացիները ըստ էության քանդեցին Օսմանյան կայսրությունը։ Նկատի ունենանք, որ 15 թվականին, երբ Չերչիլը նախարար էր բրիտանական կառավարությունում, Գալիպոլիի, իսկ Թուրքիայինով Չանաքկալեի օպերացիան ձեռնարկեցին բրիտանացիները 15 թվականին եւ բրիտանական նավատորմը մոտեցավ Կոստանդնուպոլսին, Ստամբուլին։ Ցավոք սրտի ջախջախվեց թուրքերի կողմից, վատ մտածված օպերացիա էր։ Չերչիլը դրա արդյունքում խոշոր քաղաքական կորուստներ կրեց, հետո կարողացավ վերականգնվել, բայց փաստը այն է, որ եթե բրիտանացիները այդ ճակատամարտում հաղթեին, Օսմանյան կայսրությունը ընկնելու էր անմիջապես եւ չէր լինելու հայոց ցեղասպանությունը։ Նաեւ նկատի ունենանք, որ փաստորեն այն ժամանակ շահերը համընկնում էին հայ ժողովրդի եւ Հայաստանի եւ հիմա էլ համընկնում են։ Ես երեք ասացի, Թուրքիան եւ Ադրբեջանը ձգտում են մինչեւ Չինաստան, ձգտում են համաշխարհային գերտերություններ դառնալ միավորված մեկ միավորի մեջ Թուրքիայի հովանու ներքո, բայց Հայաստանը երբևէ այդպեսին չի դառնալու։ Հայաստանը այդպեսի երազանք չի կարող ունենալ, դա հայերին հատուկ չէ, հայերը նվաճող չեն, հայերը խաղաղասեր են, մի անգամ ճակերտների մեջ ծեծ են ուտում, մորթվում են, պատերազմում պարտվում են, վերջ արդեն սկսում են միայն խաղաղության մասին երազել։ Միայն պատրաստ են այդ հրեշին տրվող հեքիաթները գիտենք, չէ՞, մենք բոլորս երբ գալիս է գյուղից աղջիկ է ուզում տալիս են, հետո երկրորդ քրոջն է ուզում տալիս են, այդպես անընդհատ այդ հրեշին հայերը պատրաստ են կերակրել, դա մեր ազգային հեքիաթներից է, եւ մոտիվը շատ պարզ է։ Մենք անընդհատ պատրաստ ենք զիջել, միայն խաղաղությունը, միայն իմ զավակը չգնա։ Ես ես հավաստիացնում եմ, հայ ժողովուրդը այն եզակի ժողովուրդներից է հիմա, որպես հասարակություն, հայկական հասարակություն, որտեղ մայրերը ասում են, որ թող հողը տան, ես իմ երեխային չուղարկեմ պատերազմ։ Հիմա պատերազմից հետո, եթե պատերազմից առաջ այդպես ասողները քիչ էին, բայց փորձում էին եղանակ ստեղծել, միգուցե մեծամասնություն էին, բայց քիչ էին երևում, ապա հիմա դա համատարած երևույթ է կրում եւ մի մասը գաղթում է, մի մասն էլ աշխատում են պես անի, որ իրենց զավակները հանկարծ չգնան ծառայելու։ Ասեմ ձեզ, որ որքան արժանապատիվ ժողովուրդ, պետություն եւ հասարակություն գիտենք եւ անգամ ոչ շատ այդպիսիք, որպես պետություններ, բոլոր երկրներում երկրի համար կյանքը տալը զոհվելը համարվում է պատիվ եւ որևէ մայր կամաչի գոնե, բնականաբար որևէ մայր չի ուզի իր զավակը գնա զոհի, բայց կամաչի գոնե դա բարձրաձայն ասել։ Օրինակ Միացյալ Նահանգներում հիմնականում ամերիկյան զինվորների մայրերը երբ ուղարկում են, գիտեն, որ բնականաբար ամերիկյան հողի վրա ռազմական օպերացիաներ չեն կարող լինել, չէ։ Ամերիկային ըստ էության ֆիզիկապես գրեթե ոչինչ չի սպառնում, չէ։ Աստված չանի, ահաբեկչական ինչ որ բաներ կարող են լինել տեսականորեն, բայց ռազմական հարձակում ամերիկյան հողի վրա բացառված է, գոնե այս պատմական փուլում, չէ։ Այսինքն արտաքին օպերացիաների համար են գնում բանակ զինծառայողները ամերիկյան։ Եվ պատկերացրեք, որ չկա մեկ ամերիկյան ծնող, դուք բոլորը այստեղ Ամերիկայում եք ապրում երկար ժամանակ կարծում եմ,
շատ լավ գիտեք ամերիկյան մշակույթը, դուք երբևէ չեք տեսնի ծնող, որը ասի վայ վախենում եմ տղայիս համար։ Բոլորը հպարտ են, ընդ որում մարդիկ գնում են ծառայելու ամերիկյան քաղաքական շահերին արտերկրում, այլ պետություններում ծառայելու, գնացել են աֆղան ժողովրդի համար կյանք են տվել, միաժամանակ սպասարկելով ամերիկյան շահը։ Եվ այդ զոհվածներից որևէ մեկի մայրը կարող են դեմ լինել այդ պատերազմին համարել, որ պետք չէր գնալ, բայց չեն ասում, չէ իմ որդին թող մնա, Ամերիկայի շահերը թող գետին գնան կամ սա վտանգվի, նա վտանգվի, ուր մնաց քո տունը, քո հողը, քո սերունդները պաշտպանելու համար։ Մենք այսօր այդպիսին ենք, ցավոք սրտի, եւ ես կարծում եմ այսօր մենք միակն ենք այդ առումով աշխարհում, որպես հասարակություն։ Հիմա այս բաները հասկանալով, բոլոր հանգամանքները նկատի ունենալով, ինչպես պետք է անել։ Պետք է պարզապես հասարակությունը ցույց տա, որ ինքը պատրաստ է արևմուտքի հետ դաշնակցելու եւ այդ դաշնակցությունը իրականություն կդառնա։ Հայ հասարակությունը ցույց չի տալիս, մի մասը հոգնած է, մի մասը բարոյալքված է, մի մասը խաչ է քաշել ամեն ինչի վրա, ըստ էության ինքն իրեն դադարել է համարել հայ, համարում է միայն մարդ, անձ, եւ ամբողջ այդ բարոյական պատասխանատվությունը իր ժողովրդի, իր երկրի հանդեպ գցել է ուսերից, եւ մի մասն էլ ուղղակի չի հասկանում, թե ինչ է կատարվում, չի ուզում հասկանալ։ Հիմա այս իրավիճակում ցավոք սրտի մենք մեր հարևան վրացիներից չենք կարող սովորել, որովհետև դրա ցանկությունը չունենք։ Վրացիները հստակ ասեցին, որ իրենք ուզում են ազատվել ռուսական լծից, ռուսական ռազմաբազան հանեցին Վրաստանի տարածքից, պատերազմ տեղի ունեցավ ոչ դրա արդյունքում, բայց դա նույնպես դեր խաղացի իհարկե, եւ պատերազմի արդյունքում վրացիները ոչինչ չկորցրեցին, արևմուտքը եկավ օգնության։ Ինչու, որտեղ Վրաստանը եւ վրաց ժողովուրդը իրենց հստակ կողմնորոշումն արտահայտել էին։ Եվ դուք հաճախ եք լսել, բոլորդ հաճախ եք լսել, հատկապես այս ռեժիմի ներկայացուցիչների կողմից, որ իբրև թե Վրաստանը տեսակ ինչ արեց, կորցրեց Աբխազիան եւ Օսետիան պատերազմի արդյունքում։ Ստում են ձեզ։ Վրաստանը 1 սանտիմետր հող չի կորցրել 2008 թվականի պատերազմի արդյունքում, 1 սանտիմետր։ Ռուսական տանկերը հասան Թբիլիսիի մատույցներ եւ կանգ առան։ Եվ հետո Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգների դիվանագիտական զանգերի եւ Ֆրանսիայի արտգործ նախարարի Կուշների այցելության արդյունքում այդ զորքերը հետ քաշվեցին ռուսական զորքերը։ Տեղի տվեցին։ Վրացիները փաստացի արդեն լիակատար անկախություն ձեռք բերեցին Ռուսաստանից եւ ոչինչ չկորցրեցին։ Այնինչ վրացիները կորցրել էին արդեն 1993 թվականին։ Օսետիան եւ Աբխազիայի նկատմամբ Վրաստանը վերահսկողությունը կորցրել էր 1993 թվականին։ Հիմա այս համատեքստում նկատի ունենանք, որ նույն Ադրբեջանը ռուսական ռազմաբազան հանեց Ադրբեջանից, Գաբալայում ռադիոլոկացիոն ամենախոշոր կայան ուներ Ռուսաստանը եւ ասացին դուրս եկեք, մենք չենք ուզում։ Ադրբեջանը անգամ սիրախաղեր չարեց Ռուսաստանի հետ։ Ադրբեջանը բառացիորեն գնաց եւ ըստ էության քաղաքականապես միավորվեց Թուրքիայի հետ։ Եվ ռուսները իրենց քթի տակ լինելով սահմանակից ոչինչ չարեցին, ընդհակառակը սկսեցին քծնել ադրբեջանցիներին։ Հիմա հայերը որոշել են, որ այդ կեղծ պրոպագանդան, որով մեզ կերցրել են 100 տարի շարունակ, որ կամ ռուսը կլինի, ռուսի սապոգը կամ թուրքի յաթաղանը, այլ տարբերակ չկա, այլ ասում են լավ, դե յաթաղանը չենք համբուրելու, ավելի լավ է սապոգը համբուրել։ Ես կներեք, դրանք նույնն են, սապոգը դնում են վզիտ, յաթաղանով կտրում են գլուխը։ Եթե եւ սապոգի տերը եւ յաթաղանի տերը եղբայրներ են եւ ընդհանուր գործ են անում փոխաշվին։ Ունենք այլընտրանք, չէ, չունենք այլընտրանք, բայց եթե չունենք այլընտրանք, ինչից ենք վախենում, մենք մեր ստվերից, դա մենք չհասկացանք ինչ կատարվեց։ Մենք չհասկացանք, ընդհանրապես ինչ է տեղի ունենում, չէ, մենք չենք հասկացել։ Սա է այսօր իմ կարծիքով մեր ամենամեծ մարտահրավերը, մեր ամենամեծ մարտահրավերը այսօր մենք ենք։ Մեր ամենամեծ թշնամին այսօր մեր չհասկանալն է, այսօր մեր թմրացությունն է, այսօր մեր հիասթափությունն է, այսօր մեր անկախությունն է, այսօր մեր մեռնելու ցանկությունն է։ Քիչ առաջ խոսում էի ձեզանից մի քանիսի հետ, որ մարդիկ գլուխները ավազի մեջ են խրում, մտածելով թե հետևից անապատային փոթորիկ չի գալիս է։ Եվ փոխանակ դրա դեմ միջոցներ ձեռն առնելու նախընտրում են աչքերը փակել եւ բան անել։
մի տխմար, հիմար, ապուշ արտահայտություն կա, որ հիմա ասում են ես հասկացա, որ ամեն մարդ պիտի իր գործով զբաղվի, ես իմ գործով եմ զբաղվում, ես ինձ անջատել եմ ամեն ինչից։ Կներեք, դուք ձեր գործով զբաղվում եք, վաղ գալու են ձեզ բռնաբարեն, սպանեն, եւ եթե փախնելու տեղ էլ չունենաք, ձեզ ոչնչացնեն։ Իսկ եթե փախնելու տեղ ունենաք, միևնույն է էլի ոչնչանալու է։ Խոսքս այդպես մտածող մարդկանց է վերաբերում։ Սա պիտի հասկանանք։ Այսինքն մեր թշնամին մեր մեջ է։ Բառացի բուն թշնամուց բացի մեր մեջ է։ Եվ այն աղետները, որոնք տեղի են ունենում, այդ բոլոր աղետների համար պատասխանատու ենք մենք ինքներս։ Ինչու՞։ Եթե անգամ անհամաձայն, որովհետև նստած ենք տանը, որովհետև լռությունը համաձայնության նշան է, որովհետև երբ դու տեսնում ես, որ մեկին սպանում են, դաժանաբար, բռնաբարում են ինչ-որ կնոջ, հա, դու եթե չես միջամտում, դու դառնում ես հանցակից։ Դու պիտի կասեցնես, ընդ որում եթե քեզ են սպանում, եւ դու չես միջամտում, եւ դու ունես միջամտելու մեխանիզմներ եւ հնարավորություն։ Ուրեմն դու ընդամենը հանցակից ես ինքդ քո սպանության գործում։ Եվ հասկանալի է, որ այսօր մենք ունենք ռեժիմ, որը ուղղակի կոլաբորացիոնիստական ռեժիմ է Հայաստանում։ Լավ, բա ժողովուրդ է, բա հասարակություն է։ Սա մեր ամենամեծ խնդիրն է։ Ինչպես կարելի է հետո գնալ առաջ, ինչպես կարելի է երկիրը ոտքի կանգնել, այս առանց արտաքին հզոր աջակցության դա հնարավոր չի անել։ Այսօր Հունաստանը լինելով նույն ՆԱՏՕ-ի անդամ, Միացյալ Նահանգներից եւ Ֆրանսիայից լրջագույն ռազմական օգնություն է ստանում։ Ընդդեմ Թուրքիայի։ Հունաստանը չունի կոնֆլիկտ այլ երկրների հետ։ Հունաստանը իր հարազատ Կիպրոսի հետ չունի կոնֆլիկտ, Բուլղարիայի հետ չունի կոնֆլիկտ, չգիտեմ, Իտալիայի հետ չունի կոնֆլիկտ։ Հունաստանը կոնֆլիկտ ունի Թուրքիայի հետ։ Եվ Հունաստանին զինում են Թուրքիայի դեմ։ Օրինակ Իտալիային որևէ մեկը չի զինում, Գերմանիային որևէ մեկը չի զինում։ Զինվում են նորմալ իրենց ընթացքով, եւ այդպիսի խնդիրներ չունեն, որտեղ չունեն թշնամիներ։ Բայց ինչի Միացյալ Նահանգները Հունաստանին զինում, որտեղ էլի չի ուզում, որ Թուրքիան այդպիսի պետություն լինի, այդպիսի պետություն դառնա։ Այսօր մենք որոշել ենք, որ թուրքերին քծնելով, որ թուրքերի հետ եղբայրություն հաստատելով եւ ճանապարհները բացելով, իրենց ճանապարհ տալով մենք ոչ մի ելք չստանալով, որտեղ այդ ելքերը, որ ադրբեջանցիները եւ թուրքերը ասել են եկեք գնացեք, որևէ հայ վարորդ այդտեղով չի անցնելու։ Որևէ ապրանք այդտեղով նորմալ չի անցնելու։ Ցանկացած պահի փակելու են եւ քեզ պարտադրելու են եւ հիմա միջանցք են ուզում տալ։ Այս իրավիճակում թուրքերը, որոնք խնդիր են դրել իրենց առջև եւ դարերով գնում են այդ խնդրի կատարման, ես այսօր ցեղասպանության հուշահամալիրի եւ Գերեզմանի մոտ զոհին նույնպես ասեցի դա։ Իրենք խնդիր են դրել, դու ինչ ուզում ես արա, ուզում ես քծնիր, ուզում ես մի քծնիր, այդ ցեղասպանությունը շարունակում է, ցեղասպանությունը իրենց պետական քաղաքականության process-ի մի մաս է։ Այսօր իրենք դարձել են հզորագույն տերություն, հզորագույն պետություն։ Այսօր իրենք առել են հայի արյան համը եւս մեկ անգամ արդեն ադրբեջանցիները։ Այսօր իրենք տեսել են մեզ, ես 2016 թվականին, երբ որ ասում էի լինել է ուժեղ պատերազմ, վճռական պատերազմ, ինձ քարկոծում էին, ասում էին պանիկա է տարածում։ Պատերազմի օրերին, երբ ես ասում էի, որ վատ է, ինձ գրում էին, զանգում էին, ասում էին պանիկա է տարածում։ Իսկ Դավիթ Տոնոյանն է հաղորդագրություն փոխանցել այն ժամանակ նախարար պատերազմի օրերին, խնդրելով այս ինչ բանը չասել, այստեղ վկաներ կան, որոնք դա տեսել են, որպիսի հանկարծ իբրև թե բանակին չվնասվի, իբրև թե դա վնաս էր բանակին, եւ մենք տեսանք ինչ է կատարվում։ Այս բանով վարվել է պատերազմ, եւ դու ինչ ուզում ես արա, եթե թուրքերը նպատակ ունեն քեզ վերացնելու, քո քծնելը եւ իրենց այդ եղբայրանալը միայն հեշտացնելու է այդ գործը։ Եվ ես ասում եի, ինձ ասում էին պանիկա տարածող, եղավ շատ ավելի վատ սցենարը, քան ես էի ասում։ Եվ ձեզ ասեմ, սա մեծամտություն չհամարեք, փաստի արձանագրում է միակ մարդը, որը 16 թվականից ի վեր ասել է, որ լինելու է շատ մեծ վտանգավոր պատերազմ, եղել եմ ես։ Եվ անշուշտ ես եմ քարկոծվել։ Մյուս բանը, որ ես ասում էի, պատերազմը կհանգուցալուծվի միայն մի ելքով, ընդհանրապես հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, եւ ասում էի, Արցախի խնդիրը չունի խաղաղ լուծում։ Սուտ կեղծ բաներ են, որոնցով կերակրում են ժողովրդին։ Կան այդ տեսագրությունները YouTube-ում, նայեք։ 16 թվականից ի վեր, մինչև պատերազմ։ Ասում էի, դա ունի ռազմական լուծում եւ ռազմական լուծումը հետեւյալն է։ Կողմերից մեկը պիտի կազմակերպվի եւ ոչնչանա։ Ցանկալի է, որ դա լինի Ադրբեջանը, Աստվածչյանի, որ դա լինի Հայաստանը։ Հիմա եղավ Աստվածչյանի տարբերակը։ Աստված արեց, ինչի համար, դեռ Աստվածը չէր ուզում դա աներ, այդ բան, ինչ որ հավատացյալ բաների մեջ չմտնեն, բայց Աստված արեց փոխաբերական առումով, որտեղ հայերը ուզեցին, որ դա լինի։
որտեղ 30 տարի մենք Արցախի անկախության թեզ էինք առաջ տալիս։ Անիմաստ։ Որը ռուսների արածներ, որպեսզի դարձնեն քո անբաժանելի մասը, սակարկման առարկա եւ վաճառան եւ արեցին։ Կտրեցին, ասին սա վիճելի տարածք է, հայրին ասին դուք պիտի ասեք, հենց Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, որ շատերը կարծում են, որ ուղղակի KGB-ի գործակալ էր եւ կարծում են, որ է ինչեւ այսօր։ Եվ ռուսերը հիմար չէին մերպես պահեն իրենց օրինակ Ղրիմի հարցում։ Վերցրեցին Ղրիմը մտցրեցին Ռուսաստանի կազմ, հարցը փակվեց գնաց։ Արցախը մեր հետ վերամիավորված էր։ Հայաստանի Հանրապետության մաս է Արցախը։ Ազգերի լիգայի որոշմամբ։ Արցախը բռնեցին Հայաստանից անկախացրեցին, սա ասում էր, թե Արցախը անկախացել է Ադրբեջանից, հետո ասում էր Խորհրդային Միությունից, չիմարություններ են։ Արցախը Հայաստանի հետ վերամիավորված էր, երբ որ անկախության հարակվե արեցին։ Արեցին, որտեղ Մոսկվայից պարտադրեցին, այսին հարակվե արեք։ Այդ լաթակտորը Արցախի դրոշը հորինեցին, որ հենց սեպարատիզմի նշան է։ Այդ ատամնաշարը տեսնում եք, դա կտրված Հայաստանի կտրված մասն է, որ իբր պիտի վերամիավորվի։ Ոսկե դուք քանդում եք, որ հետո վերամիավորեք։ Հայաստանի միավորված է, վերջի շարժումը սկսելու ժողովրդի հիմար չէ։ Ժողովուրդը ասում է միացում։ Ինչ է նշանակում միացում։ Միացում, որ պարակտվենք, որ բաժանվենք։ Միացան, հետո դա արեցին, սկսեցին Արցախում սեպարատիստական Հայաստանից տրամադրություններ ներդնել, բերեցին Արցախից կառավարիչներ Հայաստան իրենց մարդկանց, որպեսզի այդ բանը անդունդը առաջացնեն նույն ժողովրդի մեջ, տարբեր աշխարհագրական հատվածներում բնակվողների մեջ, որտեղ վատ կառավարիչներ էին բերել, որ դա ասոցացվել է Տեղանքի հետ։ Հիշում եք արտահայտությունները Ղարաբաղյան կլան եւ այլն, բոլորը պարակտիչ բաներ էին։ Հստակ ծրագրով աշխատեցին, 30 տարի պայմանավորվում էին թուրքերի ադրբեջանցիների հետ։ Հայաստանին զենք չէին վաճառում նորմալ, զենք էին վաճառում թուրքերին ադրբեջանցիներին, զինում էին եղավ ինչ եղավ։ Բայց հիմա պիտի Ադրբեջանը հատուշ չի կանգնի։ Հիմա ինչ է, սրանք են վազքով, որ ուշադրություն դարձել դուք տեսել եք մի երկիր, որին գան, ջարդեն, ջախջախեն, 5000 հոգու սպանեն, երկիրը ոչնչացնեն, հետո ասեն, հա, մենք ձեր համար կոմունիկացիաներ ենք բացում, այս ջախջախված ոչնչացվածն էլ ասի, սիրով ասի, մենք փակում ենք թեման, մենք խաղաղության դարաշրջան ենք բացում։ Այդ հատվածն էլ, որ մենք ասում էինք, որ ես ասում էի, դա դրան եմ ցիտում փոխաբերական առումով, որ դա ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ Ստեփանակերտում պատրտում էր իրեն, որ հիմա էլ ասի Ադրբեջանի արևմտյան շրջանները միանան կոմունիկացիաներով միանան Նախիջևանի հետ։ Այդ Ադրբեջանի արևմտյան շրջանները ասելով ի՞նչ նկատի ունի Արցախը։ Մեծ Արցախը։ Ինչի այդ Արցախը այդ լղիվներ, հա, սովետական լղիվներ, բոլշևիկյան մատիտով գծած։ Չէ։ Նույն քարվաճառ, նույն քաշաթաղը, այսինքն ադրբեջաներենով քերվաճառը, լաչինը, այդ ամեն ինչը Արցախի մաս է։ Բա կարող է Արցախը առանձին է, դրանք առանձին ընկած էին ՀԽՍՀ-ի եւ լղիմի միջեւ, բայց ՀԽՍՀ-ն ու լղիմը ինչ էին, սովետական բաժանումներ էին։ Ասեմ ձեզ ուրիշ մի բան, օրեր առաջ, քանի որ մենք էինք այդ թեզը առաջ մղում, Հայկական դեսպանությունը ստատուս գրեց Facebook-ում, որ պաշտոնական հայտարարություն է, պետության դիրքորոշումն է ցույց տալիս եւ հողում տվեց պետդեպարտամենտի կայքին, որտեղ առաջին անգամ պատմության մեջ փաստացիորեն ամերիկյան կառավարությունը ճանաչում է, որ Հայաստանը եղել է օկուպացված, խոսում է Ուդրո Վիլսոնի իրավարվաճառի մասին, որը ծաղրում էին մեզ եւ որը ծաղրում են մինչեւ այսօր դավաճանական եւ կոլաբորացիոնիստական բոլոր ուժերը, նաեւ այն ուժերը, որոնք իրենց պրոգրեսիվ են երևակայում Հայաստանում, բայց հետադիմական են, որտեղ տգետ են եւ տխմար, եւ այդ նույն ուժերն են, որոնք նույն Սևրի պայմանագիրն են ծաղրում, մինչդեռ Սևրի պայմանագիրը մինչև այսօր գործող եւ հսկայական աշխարհակաղակական հետևանքներ ունեցած փաստաթուղթ է, որի արդյունքում պետություններ են ստեղծվել, մի շարք, հատկապես Մերձավոր Արևելքում, եւ սա է իրավիճակը։ Այսօր մենք խնդիր ունենք հասկանալու, որ մենք չունենք այլ ընտրանք, որ թուրքերի հետ բարեկամությունը բերելու է միայն մեր ոչնչացման, իրենք ինչ կարող են անել ռազմական ճանապարհով կտրտում են Բաստուրմայի պես Հայաստանը, ծայրերից կտրտում մոտենում են, որքան մարսում են, արևմուտքը թույլ չի տալիս, զսպում է, պատահական չի, որ ամերիկյան դեսպանը անընդհատ սյունիքում է, պատահական չի, որ տարբեր հայտարարություններ են լինում, պատահական չի, որ հիմա պատմության մեջ առաջին անգամ Եվրամիությունը 2.6 միլիարդ դոլար, 6 միլիարդ եվրո թե դոլար գումար է հատկացնում Հայաստանի զարգացման համար, այդ ինչի հանկարծ։
Իսկ Հայաստանում ուզում են եղբայրության դարաշրջան բացեն իրեն ոչնչացրածների հետ։ Ադրբեջանցիները այդ Արցախի այդ հատվածը ուզում էին ու դրանից հետո որոշել են մեր այդ եղբայրանել։ Ոչ, իրենք գնում են նրան, ինչ ես ասում եի 16 թվականից ի վեր։ Գնում են մեզ կործանելու։ Իրենք մեզ կործանում են հիմա Ղազախստան ուղարկելով, ռուսների ձեռքով մեր զորքը Ղազախստան ուղարկելով։ Ղազախստանում լուրջ վտանգ է կախված այսօր հայ համայնքի գլխին, երեք խոսում էինք այդ մասին։ Ընդհանրապես հայերի հանդեպ ատելություն է սկսում տարածվել ամբողջ Միջին Ասիայում, որովհետև հայերը ինտերվենցիա են անում։ Բանակ չկա այսօր մի հատ սերնիչ պաշտպան են, մեր զինվորներին քացով տալիս են, շպրտում են բարձունքներից, շպրտում են իրենց ողորմելի վրաններից։ Սա զինվորներին ուղարկում է Ղազախստան մի իշխանության պահելու, պաշտպանելու, որը շնորհավորել է Ադրբեջանին հաղթանակի կապակցությամբ Հայաստանի նկատմամբ։ Այս սրանից ավելի ինչ կոլաբորացիոնիզմ եք ուզում։ Ես ապշում եմ այն մարդկանց վրա, որոնք մինչև հիմա Նիկոլ Փաշինյանն են պաշտպանում կամ ասում են, չէ, ինքը դեմ է նախկինին։ Ինչ նախկին, ինչ ներկա, սրանք բոլորը նույն կաթսայի մեջ են։ Եթե նախկինները ռուսական շահերն էին միայն պաշտպանում, իսկ ռուսները իրենց հերթին թուրքական, ապա սրանք թե ռուսական, իրենց հերթին թուրքական, թե ուղղակիորեն թուրքական, թե ուղղակիորեն ադրբեջանական, բայց Ադրբեջանը եւ Թուրքիան հստակից են վերցրել։ Տանում են Հայաստանը կործանման խնդիրը պիտի լուծեն իրենք ապուշ չեն կանգ առնել այս կեսին։ Մեզ արդեն ջնջխել են։ Մենք արդեն որոշել ենք ինքնասպանվել։ Բայց ինչ պիտի անենք, պիտի կանգնենք այս ճանապարհთან, որ մենք ծլենք, ծաղկենք, բազմանանք։ Դա մենք սա չենք հասկանում։ Եկեք տեսեք, որ չենք հասկանում։ Այս դահլիճում բավական թվով մարդ կա, բայց ես ձեզ ասեմ, այսպեսի իրավիճակում պիտի հարյուրներ լինեին։ Հարյուրներ պիտի լինեին բոլոր գաղութներում։ Եվ ոչ թե գային ինձ լսելու, այլ ինքնամոռաց եւ ինքնակազմակերպված ձևով։ Ես այդ օրինակների քիչ առաջ վերեցի մասնավոր զրույցում ձեզ մի քանիսի հետ։ Տեսեք, մեզանում մեկ այլ տխմարաբանություն է տարածված, թե լիդեր չկա, կազմակերպիչ չկա, առաջնորդ չկա, նախ կա, ոչ չկա, բա մենք ինչ ենք, բա բևերը ինչ է։ Բա մենք ինչ մանկապարտեզ ենք, ինչ ենք, թե ոչ մի բան չենք ասում։ Ասում են չգիտեն, չգիտեն, որտեղ մեզ ծայրամասերում չգիտեն երկրի, որտեղ մեզ եթեր չեն տալիս, բայց կներեք YouTube կա, չէ՞ ամենտեղ, ինտերնետ կա, չէ՞, բացեք իմացեք, բայց այս հետաքրքիր չի, ձեռքերը լվացել նստել եք տանը, գյուղացիները կով են կթում, մարդ են վարում ցանում, ու մտածում են, որ վեր խնդիրը լուծվեց, հիմա եղբայրության դարաշրջան է սկսվելու։ Այդ մարդիկ ասում են, հիմար չեն, իրենք ուզում են Հայաստանը ոչ թե այդտեղ կով պահելու եւ բանանելու համար, այլ իրենք ուզում են ամբողջական տերություն ստեղծել։ Հիմա այս համատեքստում այս մտայնություններից պիտի ազատվենք։ Եվ հա այդ հիմարության մասն է խոսում, որ ասում են առաջնորդ չկա, բան չկա։ Լավ, ենթադրենք չկա, թեև կա, ենթադրենք չկա։ Լավ, ենթադրենք գաղափարախոսություններ չեք ընդունում մեր, համարում եք ծայրահեղական, համարում եք ձեզ հաճելի է քաղցր հիմար ինքնախապեյությամբ ինքնասպանվելը, լավ։ Բալավ, դուք չեք հասկանում, որ կա աշխարհում օրինակ Թունիսի ժողովուրդ, որը մի գիշերում, մի մրգավաճառ, կեղեքման, հարկային սպաների կողմից, ոստիկանների կողմից, որոնք հարկ էին հավակնում, կեղեքվելու արդյունքում դրեց ինքնահրկիզվեց նահանգապետարանի առջև, հաջորդ օրը ամբողջ Թունիսի ժողովուրդը ոտքի կանգնեց։ Բա ուր էին իրենց լիդերները։ Ուր էին լիդերները օրեր առաջ Ղազախստանում, երբ որ սեղմված գազի գները կառավարությունը բարձրացրեց եւ այնքան վստահ էր, այնքան ամուր էր, որ հանգիստ ինչ ուզում անում էր։ Այսօր Ղազախստանը ամբողջ կրակների բոցերի մեջ է։ Ասում են մարաձորներ, թալանչիներ եւ այլն, այս կողմ են կողմ։ Մարդիկ բողոք են արտահայտում, ես ասեմ, ես Փարիզում ուսանող տարիներին բազմաթիվ անգամներ փողոցում տեսել եմ, ոնց են ուսանողները բողոքում, դնում մեքենաներ այրում։ Պլաս Ռեպուբլիկի վրա, որ մեծ հրապարակ չի, էլի։ Խանութներ էին ավիրում, վառում էին, բան, բողոքը իրենց այդպես էին արտահայտում, ես չեմ ասում դա լավ բան է, ամենևին չեմ ասում դա։ Բայց ասում եմ, որ տարբեր երկրներում տարբեր մարդիկ տարբեր կերպ են ըմբոստանում։ Ժիլե ժոների այս ապստամբությունը, դեղին ժիլետների ապստամբությունը Ֆրանսիայում։ Դա ահռելի շարժում էր, ֆրանսիական ժողովուրդը ամենաամբողջ ժողովուրդներից է։ Այդ որը նկատում եք, ամենազարգացած ժողովուրդներից է Եվրոպայում, ամենակահաղակրթված։ Քաղաքակրթության, արդի քաղաքակրթության ամենակենտրոնական տեղերից մեկն է, չէ՞ Ֆրանսիան։ Ով չի երազում գոնե մի անգամ Ֆրանսիայում լինի, եթե չի եղել։
Ով չի երազում ֆրանսիական կյանքով ապրել։ Ես գիտեմ դա ինչ որակի կյանք։ Եվ ֆրանսիացիներն այդպես են անում։ Իրենց դուր չի գալիս, մեր ընկերում բարիկադներ են սարքում։ Պայքարում են, այստեղ կարևոր չէ թե դու ինչ ես անում։ Հախուռն ձևով դուրս են գալիս պայքարի։ Վերջապես 60-ականների Սորբոնի ապստամբությունը տեղ ունեցել Փարիզում։ Ուսանողները ապստամբեցին իշխանության կառավարության դեմ եւ կառավարությունը նահանջեց։ Հայ ժողովուրդը, հայ հասարակությունը հանգիստ նստած է, ասում է ես լիդեր եմ ուզում, ես փրկիչը, փրկիչներ չկա, փրկիչը դուք եք։ Փրկիչը յուրաքանչյուր քաղաքացին է։ Շատ ուրախալի է, որ դուք եկել եք այստեղ եւ այս քանակությամբ եք եկել, ոչ փոքր թվով, բայց շատ տխուր է, որ այնուամենայնիվ այսքանն եք։ Շատ տխուր է, որ այսքանն եք։ Որտեղ դա նշանակում է, որ ձեզանից դուրս քչեր են հասկանում։ Լավ, մի մասը կարող է հասկանում է, չի կարող գալ, բայց մենք գիտենք, որ սա համակարգային խնդիր է։ Եվ մեզ երբ որ ասում են, որ դուք երևի մի բան սխալ եք անում, որ չեն գալիս ձեր հետևից, ամբողջ ժողովրդով։ Ես ուզում եմ ասել, լավ, ենթադրենք մենք այնքան սխալ ենք, որ ընդհանրապես չկանք։ Ենթադրենք մենք վաղը վերանում ենք, որպես քաղաքական ուժ։ Մի պահ ենթադրենք, որ մենք ընդհանրապես չենք էլ եղել։ Եղել է պատերազմ։ Լավ, եղել է պատերազմ, ջախջախվել ես։ Քո ռեժիմը ակնհայտորեն դու կասկած չունես, կռահում ես, տեսնում ես, համադրում ես փաստերը, վերլուծում ես, գալիս ես այն եզրակացության, որ քո ռեժիմը անկասկած համագործակցել է թշնամու հետ եւ ամեն ինչ արել է, որ դու պարտվես։ Լավ, դրա դեմ քաղաքական ուժ կլինի, որ դու դուրս գաս բողոքես եւ ըմբոստանաս։ Թե դու ուղղակի հախուռն կերպով դուրս ես գալիս եւ իրավիճակը վերցնում ես քո ձեռքը։ Պետք է մի հատ լիդեր լինի, որ դու հետևից վազես, չեղավ քեզ կարելի է սպանել, ոչնչացնել, հա։ Սրանք լուրջ հարցեր են։ Եվ այդ կեղծ միֆերը, այդ բաները, պիտակավորումները, արկածախնդիրներ են, բավոր սա լինի, բավոր լան լինի։ Օրինակ Ղազախստան հայկական կոնտինգենտի ուղարկումը քանի ուժ է դատապարտել Հայաստանը։ Խոշոր ուժ։ Փոքր ուժեր, այո, դատապարտել են մի քանի հոգի, խոշոր ուժ։ Ոչ մեկը բացի բերվեց։ Քոչարյանի թիմը ինչ է արել, խորհրդարանական ընդդիմություն է։ Ոչինչ, լուր են։ Ու վստահ եմ իրենք ներքուստ միգուցե համաձայն չեն, բայց չէ, իրենց համար սկզբունքը, հայրենիքը, այդ ամեն ինչը կարևոր չի, կարևորը Ռուսաստանին ձեռնտու է դա, ոչինչ որ դրա արդյունքում ձեռնտու է Թուրքիային, ինչ է արել Սերժի ուժը, էլի ոչինչ, լրիվ նույն պատճառներով, վստահաբար, ուր է հայ հեղափոխական դաշնակցությունը, բյուրոն Հայաստանի, ուր է, ինչ են արել, կարծեմ բան չեն արել, ամենքում ես չեմ տեսել, դևերն է միայն խոշոր ուժերից, որ հստակ դիրքորոշում է արտահայտել, երեք ես տեղադրեցի իմ էջում, առաջին անգամ լրիվ օտարալեզու տեքստ տեղադրեցի, որ ոչ անգլերեն է, ոչ ֆրանսերեն, ղազախերենով։ Մենք անգամ հայտարարություն ենք ընդունել եւ թարգմանել ենք ղազախերենի, ղազախներին ուղղված, որտեղ փորձում ենք բացատրեմ ինչի, փորձում ենք այնպես անել, առանձին դրա շուրջ խորհրդակցություն ենք ունեցել on-line, փակ խորհրդակցություն, խորհրդով որոշել ենք այնպես անենք, որպեսզի ղազախները չմտածեն, որ սա հայ ժողովրդի դիրքորոշումն է։ Մենք ամեն կերպ ասում ենք, որ սա մեր ժողովրդի դիրքորոշումը չի, Նիկոլ Փաշինյանը դա հայ ժողովուրդը չի։ Կոնկրետ մեզ համար Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի թշնամին է։ Բայց մենք արտահայտում ենք մեր տեսակետը ղազախներին, որտեղ մենք հասկանում ենք, որ դրանով եթե 10 ղազախել, որ թշնամաբար է տրամադրված տեղի հայության հանդեպ, դադարի թշնամաբար տրամադրված լինելով եւ հասկանա, որ այստեղ էլ կա ռեժիմի առաջնորդ, որը հակաժողովրդական է դիտարկվում շատերի կողմից, այդ դեպքում միգուցե ինչ-որ բան արած լինենք, կարողանանք արած լինենք, բայց սա փոքր քայլեր են։ Մեզ անհրաժեշտ է ժողովրդական լայնամասշտաբ աջակցություն։ Ես երեք էի խոսում, մարդիկ շատերը կան հավանում են, շատերը կան կարողություն ունեն, բայց գրպանը չեն բացում։ Չեն գալիս քաղաքական ուժին աջակցելու, իրենք մտածում մենք օդով ենք սնվում։ Կամ տերև ենք ուտում ծառերից եւ քաղաքականությունը այդպես ենք վարում։ Դա բան աբսուրդ է։ Դի մարդիկ մասնակցեն սեփական ժողովրդի, սեփական երկրի բանին։ Ինչով եք բացատրում, որ մեզ հենց անգամ այստեղ Ամերիկա բնակ մեր աջակիցների շրջանակում, հիմա ես էլ եմ Ամերիկա բնակ, բայց Ամերիկա բնակ մեր աջակիցների շրջանակներում կան մարդիկ, որոնք լուրջ աշխատանք ունեն, լուրջ աշխատավարձ են ստանում եւ ռիսկի տակ են դրել այդ աշխատանքը, ինքնամոռաց, անզնուրած ձևով զբաղվում են այս գործերով, մասնակցելով այս պայքարին իրենց ձևաչափով։
Մարդիկ կան, որոնք իրենց համար նվիրատվություններ են անում, որոնք լուրջ նվիրատվություններ են իրենց համար, իրենց բյուջեի համար։ Հիմա դրանք մեծ հաշվով շատ մեծ փոփոխություններ չեն կարող անել, բայց մարդիկ կան, որոնք նվիրատվություններ են անում։ Բալավ ու պարբերականությամբ, բալավ այդ մարդիկ, այսինքն այդ մարդիկ են հիմար, թե նրանք, որոնք ընդհանրապես կանգնած են կողքի եւ ոչինչով չեն հետաքրքրվում։ Դա բայց այդ հիմարի հարցը չի այստեղ, մենք դա չենք քննարկում։ Այդ ո՞նց է ստացվում, որ կան այդպիսի մարդիկ եւ կան այսպիսի մարդիկ։ Նորմալ է սա մի ժողովրդի համար, որը կործանման եզրին է։ Ոչ։ Սուտ բաներ ենք խոսում, միավորվել, մեր ուժը մեր հավաքականության մեջ է։ Բա ուր են այդ ոչողները։ Եկեք միավորվեք, պետք չի ինչ-որ քաղաքական ուժի շուրջ անգամ միավորվել։ Միավորվեք գաղափարի շուրջ, միավորվեք ռեժիմը փոխելու շուրջ։ Միավորվեք թշնամուն հեռացնելու շուրջ, թե երկրի ներսից, թե երկրի դրսից։ Չկա այս process-ները մենք որպես process չենք տեսնում, մենք տեսնում ենք ինչ-որ ծիլեր, ինչ-որ շարժեր, այո, մեր ազդեցությունը հասարակության մեջ, թե հայրենիքում, թե սփյուռքում մեծանում է։ Ես վստահ եմ, որ եթե վերջին անգամ ես մայիս-հունիսին էի Ֆրեզնոյում, մինչև Հայաստան գնալս, դրանից առաջ 1 տարուց ավել Լոս Անջելեսում էի, Նյու Յորքից եկել էի Լոս Անջելես։ Ես վստահ եմ, որ այն ժամանակ հավաք կազմակերպվել, այս դահլիճի կեսի չէր լցվի։ Սա աճ է, սա խոսում է այստեղ ներկաների բարձր գիտակցության մասին, հայրենասիրության մասին, քաղաքացիական կեցվածքի մասին, բայց կներեք սա բավարար չի։ Եվ այստեղ ներկաներին որևէ կոչ չունեմ ես ուղղված, ես խոսում եմ նրանց մասին, ովքեր բացակայում են այստեղից։ Սա բավարար չի։ Սրանով խնդիր չենք լուծելու։ Եվ եթե չեն ուզում որևէ քաղաքական ուժի հետևել, թող դնեն իշխանություն փոխեն, հայտարարեն ընտրություններ եւ ընտրեն այն ուժին, որին ուզում են։ Վերջապես։ Ոչ թե ասեն, սա ընտրվել է, ինչով է ընտրվել։ Ինչով է ընտրվել, որ օրինակ մենք ազգային ժողովրդական բևեր կուսակցությամբ, մենք վեր կուսակցական շարժում ենք, բայց կուսակցությամբ մասնակցում ենք ընտրությունների, մի քանի տեղամասերում, եւ այդ մասին հայտարարություն եղել է փաստաթղթեր ներկայացնում են դատախազությունում։ Ցույց է տալիս, որ եղել են խնդիրներ տեղում։ Եվ ինչ ընտրություններ են եղել։ Սրանք եղել են ընտրություններ եւ մարդիկ համարում են, որ լեգիտիմ ընտրություններ են եղել։ Դե հասկանանք նաեւ, որ ռուսները ամեն ինչ արել են, որպեսզի խորհրդարանում դնեն Քոչարյանին եւ Սերժին, իրենց ամենավստահելի մարդկանց Հայաստանում եւ Նիկոլին, եւ կեղտոտ գործերը թողել են Նիկոլի վրա, որ պահին Նիկոլն ավարտեց ամենակեղտոտ գործերը անելը քաղաքական առումով ռուսների համար, անմիջապես իրեն փոխարինելու են Քոչարյանով կամ Քոչարյանի թիմից որևէ մեկով, կամ ինչ-որ նոր կերպարով, որին Ռուսաստանից կբերեն եւ որին հայ ժողովուրդը գրկաբաց կարող է ընդունել, որտեղ այդ մարդը հանկարծ կարող է լինել միլիարդատեր եւ շատ բարի իմիջով միլիարդատեր, որը լուրջ գործեր կարող է անելիս լինել Հայաստանում, տեսականորեն։ Եվ ռուսներին ձեռք է տալիս երկիրը անդադ վերահսկողության ներքո պահեն, որպեսզի հանձնեն հետո։ Դու մի բան, որ չես վերահսկում, չես կարող հանձնել։ Հիմա սա է իրականությունը, պիտի հասկանանք, պիտի փորձենք այս վիճակը փոխել, ինչ ենք անում մենք, ինչու ենք այստեղ ենք, որպեսզի մեսիջը տեղ հասցնենք։ Մեր թիրախը, ես բազմաթիվ անգամներ վերջին օրերի ընթացքում այստեղ ասել եմ Ֆրեզնոյում, մեր թիրախը առաջին հերթին ինքներս մենք ենք։ Եթե մենք չենք հասկանում ինչ է կատարվել, փոխանակ մենք դրսում պայքարելու փոխարեն պիտի պայքարենք ներսում մեր մոլորությունների եւ մեր մնացած բացասական հանգամանքների դեմ, որպեսզի կարողանանք արդյունք արձանագրել, բայց մենք հիմա պիտի արդեն ունենանք ազգային իշխանություն, պիտի ժողովուրդը սթափված լիներ, ցնցում եղավ, չէ՞, շոկ եղավ։ Եվ պիտի արդեն սկսած լինեինք վաղուց պետություն կառուցելու գործընթաց, այսօր Հայաստանում չկա պետություն։ Ես ասեմ, քաղաքագիտական դասական բնորոշում կա, դա failed state-ն է, ձախողված պետություն։ Ձախողված պետությունը այն պետությունն է, որը կենտրոնական իշխանությունը չունի լիակատար եւ լիարժեք վերահսկողություն ողջ երկրի տարածքի նկատմամբ։ Հայաստանը չունի, բայց բացի նրանից, որ ինքը ֆիզիկապես ձախողված պետություն է, Հայաստանի Հանրապետությունը նաեւ որպես պետություն, որպես տնտեսություն, որպես հասարակություն է հիմա այլևս ձախողված։ Եվ մենք ոչ ուզում ենք այդ կեղծ Արցախն առանձին է թեզից հրաժարվենք։ Անկախ է ազգերի ինքնորոշում, ինչ ինքնորոշում։ Հայերն ինչ իրավունք ունեն Արցախում ինքնորոշվելու։ Ումից պիտի ինքնորոշվեն հայերը Արցախում, հայերից,
Հայաստանից։ Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է։ Ինչ ինքնորոշման մասն է խոսքը։ Խոսք է գնում տարածքային ամբողջականության մասին, որին խելացիաբար հղում է անում Ադրբեջանը։ Մենք ինչ ենք անում։ Մենք ասում ենք, չէ, Արցախը Ադրբեջանի մաս է, որի վրա պիտի ինքնորոշվեք։ Հիմա էլ պետք է չի ինքնորոշվել, որտեղ Արցախը արդեն արևմտյան Ադրբեջան է, Ադրբեջանի արևմտյան շրջաններ է։ Այդ թեզը անգամ չենք բանանում։ Ես որ ասում եմ Արցախի դրոշը լաթակտոր է, մեր կործանման պատճառներից եւ սիմվոլներից մեկն է, հայհոյում են։ Գրում են մեծաներում, այդ հատվածը կտրում են, դնում են, ցիտում են, հայհոյանքներ են գրում։ Սա ապուշությունը սահման չունի։ Եվ ինչքան խորն ենք խլվում մեր ապուշության հետևանքների մեջ, այնքան ավելի շատ մարդիկ ենք տեսնում, որոնք իրենց ապուշությունը գերազանցում են մեկ այլ ապուշության։ Պետական հիմներ ողբա էլի։ Իմ անձնական կարծիքով դա լավ հիմ չի, լավ օրներ չի, իմ անձնական կարծիքով։ Այդ դերասանին հիշում։ Եվ ասեմ ձեզ, խնդիր ունենք, խորհրդանշանների, խորհրդանիշերի հետ խնդիր ունենք, տարբեր բաների հետ խնդիր ունենք, լուրջ խնդիրներ ունենք, բայց դա կարևոր չի, կարևորը նա է, որ մենք չենք հասկանում, թե մենք ինչի մեջ ենք եւ ինչ հիմարության վրա շարունակում ենք անել։ Ամեն օր, որ սա իշխանության է Հայաստանում եւ իր ռեժիմի իշխանության է, մեկ քայլ ավելի է թշնամին հասնում իր վերջնական երազանքին։ Ամեն օր ու մենք այդ ամեն օրը հանդուրժում ենք։ Հետևաբար մենք բոլորս հանցակից ենք դրա։ Այն ինչ մենք վերջում ստանալու ենք ամենևին գեղեցիկ տեսարան չի լինելու։ Լինելու է շատ ավելի վատ։ Եվ երբ որ ստացանք, մենք ենք պատասխանատու լինելու դրա։ Ես գիտեմ, որ մեզանից շատերը այսօր երազում են վիզա ստանան, 2 տարի է վիզայի հերթը այսօր ամերիկյան դեսպանատանը, գան այստեղ, կտրվեն, մոռանան, ասեն գնաց, մենք արևոտ Կալիֆոռնիայում ենք, կամ հաճախ անձրևոտ Նյու Յորքում, բիզնես դնեն, չգիտեմ, ինչ ասեմ, car wash բացեն եւ այլն եւ մոռանան Հայաստանի մասին։ Մի քանի $1000 ամիսը կգա վերջ։ Կան այդպիսի։ Բայց դա էլ մեր ազգային ողբերգությունն է։ Որտեղ մենք չենք ստեղծել համակարգ, որտեղ ազգային պետական մտածողությունը հեգեմոն է։ Գլխավորն է։ Նրանք շատ հաճախ են ես իսրայելցիներին օրինակ բերում, բայց հիմա ուզում եմ մեկ այլ ազգի եւ ժողովրդի եւ պետության օրինակ բերել, ճապոնացիները։ Ճապոնացիները անհատական որևէ շահ երբևէ չեն կարող գերադասել հանրային պետական շահին։ Ճապոնացի յուրաքանչյուր քաղաքացու, ճապոնական յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր Ճապոնիայում ապրող ճապոնացու։ Ասես քո շահն է բարձր թե պետությանը, պատրաստ ես կյանքը տալ հասարակության խմբի համար, կասեն այո, կասեն պետության շահն է բարձր։ Հասարակությունը այդպես է, բայց այդպես ինքը ոչի ծնվել, այդպես դարձել է։ Այդպես դարձրել են նաև կառավարիչները պետության, այդպես դարձել է հասարակական պահանջով նաև, բազմաթիվ հանգամանքների բան է, Ճապոնիան էքզիստենցիալ վտանգի առջև չի, գոյութենական սպառնալիքի առջև չի, Հայաստանը է։ Եվ այսօր փոխանակ մենք դառնանք գանք այդ ճանապարհին, ինչպես հրյաները արեցին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, եւ ասենք այլևս երբեք, ինչպես հրյաներն ասեցին։ Մենք ասում ենք, չէ, դե սրանից հետո վերջ արդեն պիտի լինի գնացինք, լավ, լույսերն անջատենք։ Վերջացանք բրտան։ Հրյաներն ինչ արեցին։ Հրյաները դարեր շարունակ ջարդվում էին։ Դարեր շարունակ ջարդվում էին։ Հին Իրանում, Պարսկաստանում ջարդվել են, Տորայի ամենահիմնական պատմություններից մեկը բանն է Եգիպտոսից ելքն է, որ հին կտակարանում է նաև բազմաթիվ հանգամանքներ կան։ Հիմա հրյաները արտաքսվեցին իբերական թերակղզուց, արտաքսվեցին Պորտուգալիայից։ Ինչ արեցին հրյաները, երբ որ բախվեցին իրենց կյանքի եւ իրենց պատմության մեջ ամենախոշոր ցեղասպանությանը, որ իրենք ապրել էին, հոլոկոստին։ Հրյաները հոլոկոստից հետո վերկացան եւ ասին այլևս երբեք չենք ջարդվելու։ Այլևս երբեք։ Եվ կոնկրետ գործողություններ արեցին մարդիկ։ Գնացին անապատում, սկսեցին պետություն կառուցել, հասան նրան, որ այդ պետությունը ստացան։ Համաշխարհային իրավիճակը օգտագործեցին հոգուտ իրենց։ Ոչ թե արեցին այնպես ինչպես որոշ դավաճան հայեր, ավանակների բանակներ են բուծել, որոնք ասում են մենք ինչ կարող ենք անել, նա այդ միջազգային հարությունը համաձայն է, թե չէ։ Միջազգային հարությունը սկսում է քո հետ հաշվի նստել եւ դու պահանջներ ես ունենում։ Ոչ թե ասում ես ես հանձնված եմ, ես կորսված եմ, ես թշնամու տեսակետներ եմ ընդունում, որտեղ դուք դրանք եք ընդունում։ Եթե դու դա ընդունում ես, իրենք դա էլ ընդունելու են։
Մեզ հաճախ ասում են, բա ինչի Ամերիկան չեկավ օգնության, Ամերիկան գալիս էր օգնության պատերազմի ժամանակ, հակաօդային պաշտպանության միջոցներ տալով։ Չուզեցիք, չեկավ։ Դուք մի անգամ ձեր կյանքում որպես պետություն, որպես հասարակություն ասել եք, եղբայր, Արցախը Հայաստանի Հանրապետություն է։ Մենք չենք ճանաչում Ստալինի Կավբյուրոյի որոշումները։ Ասել եք, չեք ասել։ Բա որ չեք ասել, բա դուք բանակցել եք նրա շուրջ, որ Արցախը Ադրբեջան է։ 7 շրջաններ պիտի տակ, Քոչյանի հայտնի հարցազրույցը կա դեռ ազատագրման օրերին այդ 7 շրջանների։ Եթե դա է եղել օրակարգը, պիտի Ամերիկան գար ասել, չէ, ըստ Ուիլսոնյան իրավարար վճռի սա ձեր հողն է, ես ձեզ կպատժեմ, եթե դուք չասեք, որ սա ձեր տարածք է, չէ, դու ասում ես իմը չի եղբայր, ասում ես քոնը չի, լավ, բա ինչ ես ուզում, ասեք ես անեմ։ Այսօր սա ասում է ես խաղաղություն եմ ուզում, Միացյալ Նահանգները ասում է խաղաղություն ես ուզում, օքեյ, ուզում ես եղբայրություն Ադրբեջանի Թուրքիայի հետ, քեզ դրանում կօգնեմ։ Վեր են կենում վիժվածքները նախկինների, գրում են ասում են նայեք եւ ցիտում են։ Նայեք Միացյալ Նահանգները թուրքերի եւ ադրբեջանցիների հետ ուզում են մեզ հաշտեցնել, անում են նույն բանը ինչ Նիկոլ Փաշինյանը։ Եղբայր դուք ինչ եք ասում։ Իսկ դուք ինչ եք ասում նախկիններ։ Հայաստանը ինչ է ասում, հայ ժողովուրդը ինչ է ասում։ Հայ ժողովուրդը ասում է, որ Հայաստանի Հանրապետության մասը։ Այսօր անուղղակիորեն դա արդեն նաև մեր ջանքերի եւ հրապարակ բերելու մեր արդյունքում Միացյալ Նահանգները պաշտոնապես հայտարարում է, որ Լուսինյան Հայաստանը դա վավերական երևույթ է, երբ որ մեզ սաղում են, ասում են հեքիաթների հետևից եք ընկել։ Այսօր ձեռնտու է Միացյալ Նահանգները, Միացյալ Նահանգները հանում է փաստաթուղթը եւ ասում է սա Հայաստան է, ըստ էության։ Եվ հայտարարում է Հայաստանը օկուպացված բոլշևիկյան շրջանում, որը նշանակում է բոլշևիկյան շրջանում բոլոր կարևորագույն տարածքային փոփոխությունները ապօրինի են։ Միացյալ Նահանգները հիմքեր է ստեղծում։ Բայց եթե դու վեր կանաս ասես, չէ, քացում եմ Լուսինյան Հայաստանի վրա, դա սուտ է։ Պետական մակարդակով եւ որպես ժողով։ Եթե դու ասես, ես չեմ ուզում ձեր հետ դաշնակցել, ինչ կանի Միացյալ Նահանգները։ Դասի չէ։ Այս հողերը ձերն են, եկեք ձեզ տա։ Որ ասում են, էտուր են Միացյալ Նահանգները, եղբայր։ Միացյալ Նահանգներին պիտի դու օգնություն թույլ տաս որ տա։ Չի գալիս զորով օգնություն տալիս, նույնը Եվրոպան։ Տեսեք այն երկրները Ուկրաինան, Վրաստանը, որոնք դիմել են օգնության, ստացել են այդ օգնությունը։ Չկա աշխարհում մի երկիր, որը ասի, ես ուզում եմ Ամերիկայի դաշնակից լինել, Ամերիկան ասի դու ինձ պետք ես, դու փոքր ես, դու վատն ես, գնա ռադդ քաշի, ես չեմ հովանավորում քեզ։ Չկա այդպիսի բան, ու հիմար չի էս պետությունը։ Սա կայսրություն է իր ուժով, իր հզորությամբ, համաշխարհային հզորագույն խաղացող է հենց այդ պատճառով, որ ինքը ճիշտ քաղաքականություն է վարում, որ ինքը դաշնակիցներ է փնտրում եւ գտնում ամենուր։ Միացյալ Նահանգները 20 անդամ երկրներից կազմված կոալիցիաներ է կազմում ռազմական օպերացիաներ անելու համար, ոչ ռազմական օպերացիաներ։ Ինչի են անում։ Կարիքը չունեն այդ 20 պետությունները, այդ ամեն պետություն ամերիկյան մի փոքր դիվիզիայի բան, չափ զինվոր է հաճախ տալիս։ Դա անում են, որտեղ պիտի լեգիտիմություն ցույց տան, պիտի դաշնակիցների ուժ ցույց տան։ Եվ կարող է ինչ-որ դաշնակցից էլ հրաժարվել, մինչև հիմա ումից են հրաժարվել Վաշինգտոնում։ Որ պետության են ասել մեզ պետք չէ։ Որ ժողովրդին են ասել մեզ պետք չէ։ Քրդերը ուզում են Ամերիկայի հետ լինել, քրդերին են օգնում։ Հիմա կասեն, բա տեսակ ոնց դավաճանեց Սիրիայում նախանցյալ տարի։ Ինչ դավաճանեց։ Մի հատ Թրամփ էր, քաղաքականությունից ոչինչ չէր հասկանում, ինչքան դաշնակից ուներ Ամերիկան, բոլորին հերթով դավաճանեց։ Մինչև պետդեպարտամենտը եւ Սպիտակ տան մնացած բանական աշխատողների իր ադմինիստրացիայի վերջ չկեցան, չմբոստացան, ինչպես նաև կոնգրեսականներն ու սենատորները ներառյալ հանրապետական իր կուսակցը եւ չասի եղբայր ես ապուշությունները ուր ես անում։ Սա Ամերիկայի շահերի դեմ է։ Բայց Թրամփը Ամերիկայի մասշտաբով եզակի բան էր, նախագահ էր Ամերիկայի, որ գործում էր Ամերիկայի շահերին հակառակ, հաճախ ինքն չէր հասկանում ինչ էր անում։ Նյու Յորքի բիզնեսմեն, հələ գնացեք Նյու Յորքում իր հետ բիզնես արածներին հարցրեք ինչեր են պատմում։ Իր ընկերներին հարցրեք ինչեր են պատմում իր մասին։ Այսինքն ես հասկանում եմ ներողություն, ես հասկանում եմ, որ մեր մեջ հաստատ կլինեն մարդիկ, որոնք Թրամփին հավանել են, քվեարկել են եւ այլն։ Ես փորձում եմ դրանից դուրս նայեմ։ Ես փորձում եմ նայել միջազգային հարաբերությունների հարթությունում։ Հիմա դուք կողմ եք Թրամփի ներամերիկյան քաղաքականությանը դեմ եք, դրանք բոլոր ուրիշ հարցեր են։ Մենք խոսում ենք արտաքին աշխարհում Թրամփի ադմինիստրացիայի գործողությունների մասին։ Ես այդ օրինակ բերեմ ոչ Հայաստանի օրինակով, Հայաստանում իմիջիալոց չնայած նրան, որ վստահ եմ, որ ինքը անձամբ լրեց
եւ սխալ գործեց եւ մինչեւ սպիտակ տունը պետդեպը եւ կոնգրեսը արտնացան ուշ էր արդեն եւ սկսեցին շարժվել եւ այդ առաջարկը եղավ սկանդինավներ տեղավորելու որպեսզի հայերին փրկեր բայց մինչեւ դա օրինակ Կաթար, Սաուդյան Արաբիա եւ արաբական կոալիցիա, սուննի կոալիցիա հակամարտության մեջ Թրամփին ասել էին, որ Կաթարցիները վատն են, Կաթարը վատն է, ճակերտների մեջ, վերկացավ հայտարարեց Կաթարը ահաբեկչական պետություն։ Մոռանալով, որ Ամերիկան ռազմաբազա կա Կաթարում, որ Ամերիկան Կաթարի կարևորագույն դաշնակիցներից է։ Պետդեպարտամենտը խառնվեց իրար եւ սաուդցիները դրա արդյունքում սկսեցին գործողություններ իրականացնել։ Խառնվեց իրար, տեղի ունեցավ այն, որ վերկացավ եւ սկսեց Կաթարին գովել։ Մի քանի օրից։ Այսպիսի քաղաքականություն էր վարվում։ Հիմա այս կոնտեքստում քրդերին դավաճանեց Թրամփը, բայց դա Թրամփը դավաճանեց, Ամերիկան չդավաճանեց։ Հիմա այս համատեքստում քրդերին այսօր զինում են, այսօր քրդերը շատ ավելի լավ են զինված, որ պետություն չունեն, անկախ վճռական զորամիավորումներ են, քրդերի կանայք ոչ թե մտածում են գան Գլենդելում գնան փարթիների ու նայթ քլաբերից դուրս չգան։ Այլ մտածում են ոնց անեն, որ առավել լավ կռվել սովորեն։ Եվ այսօր քրդերի զորամիավորումները շատ ավելի լավ են զինված, քան հայկական բանակը, որ զենք չունի, ջարդած կալաշնիկովներ։ Հիշում եք մեկը կար Արշակ Կարապետյան, պաշտպանության նախարար էր աշխատում ռուսների հովանու ներքո։ Գնացել էր հայկական զենքի արտադրություններ գովազդում, բա կալաշնիկովը բռնած նկարվում էր։ Այսօր կալաշնիկովով ես չգիտեմ որ բանակներն են կռվում։ Այսօր ավտոմատով ընդհանրապես ինչ հարցեր են լուծում։ Սարսափելի բան, մինչև այսօր անօթաչու սարքեր, ռազմական անօթաչու սարքեր հայկական բանակում սպառազինության կանգնած չեն, չկան։ Այդ չասեն, որ հակաօթային պաշտպանության միջոցներ չկան, ռեփ միջոցներ չկան։ Չկան։ Այդ չասեն, որ քանդվում է բանակը հատուկ քանդվում է։ Բայց այսինքն ուր ենք գնում, ինչ ենք անում։ Մենք ուղղակի կամք չունենք, չենք հասկանում եւ չենք ուզում բան փոխել։ Եվ սա պիտի փոխվի, սա պիտի վերջանա, եթե չվերջացավ մենք ենք վերջանում, այլ ճանապարհ չկա։ Հետևաբար ինչ կարող ենք անել, եթե մեզանից յուրաքանչյուրը ոտքի կանգնի, փոքր ժողովուրդները կայսրություններ են կործանել, մեզ պետք չի ոչ մի կայսրություն կործանել, մեզ պետք է ինքներս մեզ փրկել, ինքներս մեզ փրկել հաստատ կարող են, ինքներս մեզ փրկել ռուսական եւ թուրքական ճիրաներից էլի հաստատ կարող են, որտեղ փրկողները կողքից սպասում են այն պահին, որ մենք խելքի կգանք եւ կասենք եկեք։ Երեք մեկը կար չէ, ասում էր, որ 150 զինվոր ունի Ամերիկան Վրաստանում, թող մի քանի զինվոր սահմանը գաղթագողի մտության կողի տակ անցնեն, գան Հայաստանը փրկեն, բաներն, որ ես պատասխան չունեի ճիշտ ասած, հիմա էլ որ հիշում եմ, մի քիչ քրտնում եմ, որտեվ այդպիսի բաներին, պնդումներին շատ դժվար է պատասխան գտնելը, չես կարող պատասխանել։ Բայց դրանից շատ հետաքրքիր բան կա, այսինքն մարդիկ մտածում են, որ Միացյալ Նահանգները զորով կուղարկի Հայաստան, գան օկուպացիա անեն, Հայաստանը։ Ուրեմն ես ես ասեմ հետաքրքիր մի դրվագ, մի քանի տասնամյակ առաջ Մարախուղի պայմաններում շվեյցարական զորքը մտավ Լիխտենշտեյն։ Լիխտենշտեյնը շատ փոքր պետություն է, landlocked, այսինքն բոլոր 4 կողմերից ցամաքով շրջապատված։ Մտան Լիխտենշտեյն եւ հասկացա ճանապարհ ուղակի դաշտերով գնում էին, մտան Լիխտենշտեյն։ Եթե չեմ սխալվում, երկրորդ համաշխարհայինի ժամանակ։ Եվ հենց հասկացան, որ Շվեյցարիայից դուրս են եկել վարչական տարածքներից եւ միջազգային սահմաններից, հետ եկան Շվեյցարիա։ Շվեյցարական զորքերը։ Եվ անմիջապես պաշտոնական նամակ հղեցին Լիխտենշտեյնի կառավարությանը, մեծ իշխանին եւ այլն, եւ ներողություն խնդրեց շվեյցարական կառավարությունը։ Լիխտենշտեյնցիները հարցրեցին ինչի համար եք ներողություն խնդրում, այսինքն որտեղ մենք պատահաբար ներխուժել ենք ձեր երկիր։ Բայց սահման չկա է, այսօր մեքենայով Լիխտենշտեյնից գնաց Շվեյցարիա, Շվեյցարիայից գնաց Լիխտենշտեյն, չես իմանա որ դու սահման անցար։ Ես երբ որ Շվեյցարիա եի գնում Ժնև, Ֆրանսիայում ապրանքները ավելի էժան էին, Ժնևից մեքենայով 10-15 րոպե քշում էինք մոտակա ֆրանսիական սուպերմարկետ, գնումներ էինք կատարում, հետ էին գալիս Շվեյցարիա, չէի զգում որ սահման ասում։ Բայց այդպիսի բան կա, հիմա ինչ են առաջարկում, որ ամերիկացիները 5 հոգի զինվորով ներխուժում անեն Հայաստան կամ հսկայական ուժերով մտնեն Հայաստան, ասենք ոչ ենք խելագարվել, ով այդպիսի բան կանի, կամ աշխարհը այդպես է արդյոք աշխատում, կամ գալիս են քեզ զորով փրկելու,
ասում է եղբայր ձեռքս մեռա մեկնելով չես ուզում բռնես, ես քեզ կպաշտպանեմ այնքան ինչքան իմ շահերն են ձեռնտու, որտեղ դու չես ուզում քո շահերը տեսնել դրանում, հետեւաբար մենք համագործակցության շատ սահմանափակ առաստաղ ունենք, դրանից վերև չենք կարող համագործակցել քո մեղքով։ Իսրայելի հետ համագործակցությունը անհուն է, չէ, անվերջ է։ Ինչի համար, որովհետև իսրայելցիները ասել են։ Իսրայելցիները դառել են Ամերիկայի գաղութ, ինչպես ասում են մեզ, ուզում եք դառնաք Ամերիկայի գաղութ, այդ միակ ամերիկյան գաղութ ցույց տվեք, որ վերջին 50 տարվա մեջ գաղութ է։ Բան չունեմ ասելու, Հավայյան կղզիները Միացյալ Նահանգները վերցրել է եւ այլն։ Պատմության մեջ տարբեր բաներ են եղել, բայց որ թվերի մասին ենք խոսում։ Այսօրվա քաղաքական մշակույթը բոլորովին այլ է։ Վերջին 50-40 տարիներին ցույց տվեք մի պետություն, որը Միացյալ Նահանգները գաղութացրել է։ Չկա այդպիսի բան։ Փոխարենը քանի պետության է ոտքի կանգնեցել։ Աֆղանստանից դուրս եկան, ասում են դավաճանեցին ամերիկացին։ Ինչո՞վ դավաճանեցին։ Բայդենը ասեց, մենք գնացել ենք այդտեղ ահաբեկիչներին սատկացնելու։ Գնացինք, սատկացրեցինք, իշխանությունը փոխեցինք։ Երկիրը հանձնեցինք Աֆղաններին։ Ասում դրանից ավել էքստրա արեցինք։ Մնացինք սկսեցինք պետություն կառուցել։ 2.5 տրիլիոն դոլար, դուք պատկերացնում եք դա ինչ է։ Մի հատ վերացանող կամուրջը անցնում ես Բրուքլինից դեպի Staten Island, հսկական գումար ես վճարում։ Եթե 2.5 տրիլիոնը չգնար, այդ գումարը որ 10 տարվա մեջ $10 աճել է, չէիր վճարի։ Միացյալ Նահանգների քաղաքացին դա չէր վճարի։ Վճարում է, որտեղ հսկական հարկեր են տալիս, հսկական ծախսեր կան։ Դրա համար որպեսզի պետությունը ապրի եւ ապրելու պայմաններում այդ գումարը տանի դրի ուրիշ պետություններ պետություն սարքելու համար։ Եվ ասում եմ, մենք խնդիր չդնենք, գրանք պետություն կառուցենք Աֆղանստանում։ Կառուցեցինք, իրենք չուզեցին։ Հիմա լրիվ մեր պարագան է։ Բա մեզ ինչի պիտի օգնի, եթե մենք չուզենք։ Հայերին, հայ ժողովրդին։ Հայ ժողովուրդը չի ուզում ամերիկացի ժողովուրդը իրեն օգնի։ Չի ուզում ամերիկյան պետությունը իրեն օգնի։ Ես ասեցի, հայ ժողովուրդը կարող է եւ ուզում է, կամ մի մասը սկսել է ուզել։ Ասեմ ձեզ, առաջ չի ուզել հաստատ։ Խորհրդային, հետխորհրդային այս վերջի 30 տարին, միջև պատերազմ, այս վերջի պատերազմ չի ուզել։ Ամերիկյան դրոշ Հայաստանում առաջինը բարձրացրել է BBR-ը։ Ու դա սենսացիա էր։ Դա եթե անենք 2 տարի առաջ, մեզ կասեին ամերիկյան գործականները հիմա են ասում այդ հեչ։ Ինչ ասես կասեին քաղաքական այս ուժին։ Ամերիկյան գործականներ բան։ Բայց 100 տարի առաջ Հայաստանում լիքը ամերիկյան դրոշներ են եղել, որպես դաշնակիցներ։ Այդ լուսանկարները կան, ես դրա համար եմ ասում, Ֆրեզնոյի հայկական թանգարանում հսկական ցուցադրություն է Հայաստանում ամերիկյան ահռելի ներկայությամբ 100 տարի առաջ, որպես դաշնակից։ Բայց ձեր հարցի պատասխանեմ։ Հիմա անգամ նրանք ովքեր հասկացել են, էլի միևնույն է։ Չեն ուզում այդ աջակցությունը, որտեղ չեն պահանջում դա։ Որտեղ լուր համաձայն են ռեժիմի չուզելու հետ։ Լռությունը համաձայնության նշան է հիմնականում։ Հատկապես այս պարագայում, երբ որ տեղի են ունենում կատաստրոֆիկ իրադարձություններ, եւ դու չես արձագանքում կատաստրոֆիկ իրադարձությանը, այդպես չի, որ պողպատի վրա տարիֆ են դրել։ Միացյալ Նահանգները տարիֆ է դրել Հայաստան արտահանվող պողպատի վրա, կամ կարտոֆիլը գալիս է Հայաստան Այդահոյից ու բարձր հարկեր են դրել, մաքսեր են դրել ու հայ ժողովուրդը մի կերպ չի բողոքում։ Դրա դեպ չէ, այդպես բան չի, սա առևտրային խնդիր չի, բիզնես խնդիր չի, դիվանագիտական ինչ-որ խնդիր չի։ Կոնկրետ Միացյալ Նահանգները դեմոնիզացվում է Հայաստանում Ռուսաստանի ջանքերով, հայ ժողովուրդը օքեյ դրա է։ Հայ հասարակությունը օքեյ դրա է։ Ռուսաստանը բավականին ժամանակ ունեցավ այդ 100 տարի, եթե ոչ ավել, 200 տարի։ Այսօր ինչ եղավ հայ ժողովուրդը ռուսական հոգեբանությամբ։ Այո, բայց եկեք նկատի ունենանք, որ հрьяաներն էլ 100-ամյակներ շարունակ ոչ կրթություն կարող էին ստանալ, որտեղ իրենց արգելում էին շատերը, օրինակ Ռուսաստանում։ Հрьяաներին արգելված էր կրթություն ստանալ։ Ապրում էին ռուսական կայսրությունում միստեչկաներում եւ մինչեւ այսօր հрьяաները ունեն Ռուսաստանից գաղթած հрьяաները կամ իրենց ժառանգները, օրինակ Նյու Յորք, որտեղ ահռելի համայնք կա եւ որտեղ ես ապրել եմ երկար տարիներ, իրենք այդ միստեչկա արտահայտությունը մցրել են իրենց բառապաշարի մեջ եւ մեկի մասին որ ուզում են խոսել, ասում են on is միստեչկի։ Իսկ միստեչկան ինչ է? Գյուղ է նշանակում, չէ՞, սլավոնական տարբեր լեզուներում։ Բայց այդ դա նկատի ունեն, որ անկիրթ է։ Այսինքն փոխել են իմաստը, որտեղ կրթություն չեն ստացել հрьяաները, թույլ չի տրվել իրենց։ Չեն կարողացել կառավարմանը մասնակցել այդ երկրների, որևէ դիրք թույլ չեն տրվել իրենց զբաղեցնել։ Բայց այդ մարդիկ ինչ արեցին։ Մի օր վերկացան այսին այլևս երբեք։ Այսօր հрьяաները լուրջ գործոն են աշխարհում, իսրայելցիները, որտեղ կամք ունեն, որտեղ հասկացել են ինչ պիտի անեն։ Որտեղ իրենք անհամաձայնություն են հայտնել իրենց ոչնչացման ծրագրի հետ։ Եվ այսօր ընդհակառակը իրենք շատ
նախաձեռնողական են միջազգային հարաբերություններում եւ իրենց ճշտամիների հետ հարաբերություններում։ Այնքան նախաձեռնողական են, որ արաբական աշխարհի իրենց արքե թշնամիները այդպես լինի Հայաստանը, Թուրքիա եւ Ադրբեջանի հետ։ Այդ պայմաններով պիտի շփվի հետները։ Որ այդ պետությունները ասում են, լավ, մենք Իսրայել չենք կարող վերացնել։ Դա անհնար է այլևս։ Մենք կվերանանք։ Եկեք այնպես անենք, որ Իսրայելի հետ լավ շփվենք, էլի ավելի լավ է բարեկամ թե թշնամի լինել Իսրայելի հետ։ Եվ այսօր Պարսից ծոցի են ամենահարդքոր սուննի քաղաքական մշակույթներ ունեցող պետությունների հետ Իսրայելը ըստ էության անգամ դաշնակցում է տարբեր հարցերում։ Հաճախ ընդդեմ Իրանի։ Որտեւ իրենք այդպես են որոշել։ Մարդիկ վեր են կացել, ասել են վերջ, մորթվեցինք վերջ։ Բա հիմա մենք մեր պատմության վերջին էջում ենք գտնվում։ Վերջին տարիների մեջ, եթե բան չփոխենք, եթե չասենք այլևս երբեք։ Ու էլի չենք ասում այլևս երբեք։ Բալավ երբ ենք ասելու այլևս երբեք։ Թե երբեք չենք ասելու։ Ասելու են։ Սա անում է խնդիրը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։